սվետաֆորի տակի գծից հետ կայնող, բայց կյանքը իրանց ճշտից հետ չկայնող լավեր են աբե։ Բարև Դաշանիկ։ Ոնց ես, հալալ ես, դե խոցը թլը բաց ա, թե արդեն էս ժամին փակեմ, եթե մենք տուն աբե։ Լավ ա, կարոտել ենք, է, արի։ Արի ոնց ես, բարի ոնց ես։ Նստի։ Հալալ ես, լավ ես, աբե։ Մենք հյուր ունենք իմիջիայլոց։ Այա, քուրս։ Քու դեմքը ինձի ծանոթ ա, մենք կարող ա մեր զղկումի կենց օջախը մենք հանդիպենք։ Տատու գլուխ լվայի կապակցությամբ։ Ներես, տատու գլուխը շամպուն մամպունով լվանում էիք, չեմ հասկանում։ Տա չէ, հալալ ես, ախպեր, արա, տատը դառավ 92 տարեկան ա, բե, նոր բերեցին դրա այդ բանը, էլ այդ ջեզը, օժիտը նոր բերեն, աբե, արա, մոզեսնում, արա։ Լավ։ Շատ հետաքրքիր մետրո երիտասարդական ունեն դրանք, հալալ ես։ Ինչ ունեն։ Դե բարեկամություն, Հա, որ օժիտը ուշ են բերել։ Լավ, լավ, ես ժամանակ եկավ, Դաշանիկ, խնդրում եմ, ծանոթացիր, Նաիրան ա։ Բարի գուն, Իրա ջան։ Իրա չէ, Նաիրան։ Ա, բարի գուն, Իրա ջան։ Ասում եմ Նաիրան ա։ Հասկացա, կապեր, նա Իրան ա, ասում եմ, բարի գուն, Իրա ջան։ Նա հապետ ելներ, կասեի, բարի գուն, Նահապետ ջան։ Չհասկացա։ Ես ասում եմ Նաիրան ա, Նաիրա Տեր Կարապետյանը ճանաչված երգչի։ Արա, վայ, արա, գարաժի սարև աբե, արա, էս ոնց կներես, Նաիրա Տեր Կարապետյան քուրս։ Արա, մերը, էնքան խոսած խարապ ըլա, աբե։ Նաիրա, ես հիմա մի քանի հարց տամ նրան, շուտ բանից չենք հանդիպել, որի ընթացքում դու ավելի պարզ պատկերացում կազմես, չնայած ես հիմա շատ բան պարզ է արդեն։ Ուրեմն, Դաշանիկ, Հայաթում ինչ կա, չկա, շուտվանից չենք հանդիպել, ինչ վիճակ ա։ Արա, էս ինչ ես ասեմ, հալալ ես, ախպեր, դե դաժանում, դաժանը, ախպեր, էս կյանքում ունես դաժան քաշված, անգեր ջան։ Ինչ կա Հայաթում, ինչ Արա, վիճակ։ պետք է Հայաթում մի հատ Սոֆիա Ռատարովնա վիճակ ա, էլի Այսինքն։ Դե էլի սաղ նույն ձև չի փոխվում, ախպեր, արա, վերջնի նույն ձև, ախպեր, արա։ Սոֆիա Ռատարով չի փոխվում, երևի դա, այս, իսկ տղեկի նկատմամբ էլ, հա, այդպես։ Արա, բա ոնց հալալ ես, աբե, արա, չենք ժոգում, Նաիրա ջան, ախպերս, արա, ցավը տանեմ, արա, չենք ժոգում։ Ես ու Զղկումիկը ու Քյապուտը, Իր ընկերներն են։ դառել ենք էս մեր քուչեն, Դիմա Բիլայնեն են, Եվգենիա Պլյուշենկայա, մեկ են ջութակով գյադեն, աբե։ Այսինքն։ Արա, դե ախպեր ջան, ով որ դե ինչ, երգամը առաջինը մենք ենք, աբե, ախպեր, արա, ինչ Այսինքն ձեզ են։ Հա, այսինքն մեզ են, աբե, նա դիրքեն կալեմ են, աբե։ Հասկանալի է, ինչ են ասում։ Ինչ են ասում, սա նույն ձև էլի։ Արա, դե ինչ ախպեր, օրինակ, էս մեր են հալալ ես, էլ մեր են քաչալ սուրիկ, ախպեր ջան, գլխին մազ էր կրակ, է, զենքը եկել են իմ գարաժում են մանգալ եմ, ախպեր։ Բան, արա, էս մեր քուչի ասֆալտը ճաքել էր, քանդվել էր, ասում են դու ես մեղավոր, աբե։ Ինչի՞։ Էդ ինչ ես տվեց ծխի, որ իդի տես ճաքել ա, քանդվել ա, քշերերը ծիծաղում ա, երեխեքը չեն կարող ընկնեն։ Ա, ժոգում ես, աբե։ Հրանգեր ջան, էդ էշ ձև շուարը, ցավը տանեմ։ Էբե, հարևանի հեռախոսը նստում ես, աղկնանիկ դռնը մունքերիցս կախում են, ասում են, դրա տեղը դու պտի նստեիր։ Բայց հեռախոսի երեխեքի վիզը ծուռ մնաց, այս ինչ անեմ, ցավը տանեմ, արա, ախպեր ջան, արա։ Ես ինչո՞։ Տարիքով մարդկանց հետ ոնց ես յոլա գնում։ Տարիքով մարդ, շատ վատ եմ յոլա գնում տարիքով մարդկանց հետ, շատ վատ եմ յոլա գնում, ախպեր ջան։ Այդ հարևանի պարավոն էլ են գցում իմ վրա, ասում են, քո դարդից ա պարավը, այդ պարավոն, այդ պարվաոն։ Լավ, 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 լավ։ Անգեր ջան, էդի ձև Մոռանում եմ։ կարող եմ եկել ես մուցիկուլի հենց քուչեքից, եկել են ես բան են Լավ, անում, մոռանում են արա։ երևի, շատ բան մոռանում են։ Մոռանում են, բա ինչ են անում, մամ ջան, հալալ ես, մոռանում են, որ էս տղեն էր, էդի մոռանում են, էլի, որ էս տղեն էր, որ հարևանի հարսի դոշերը պոջոր էր։ Հա, ես չէի թողում, որ ձեռ տային, ասում էի, թողեք թող մեծանան, ահա, թողեք թող մեծանան ու իրանք ջոգեն, հմ ինենց էս դաժան կյանքում թուլանալու են, թե իրանց զիկ են պահելու։ Լավ է։ Խնդում ես, չէ, բացում ա, չէ։ Ի՞նչն են մոռանում։ Արա։ Ահա, լավ, էլ ինչ են մոռանում։ Ախպեր, էլ լիքը բաներ են մոռանում, աբե։ Շատ բան են մոռանում, ընկեր ջան, մոռանում են, որ էս հարևանի ախորժակը կորել էր, Նաիրա ջան։ Ես այդ տվարին խելքի գցի, ասի, արա դիվանի տակը նայել ես, արա։ Արա նայես, գտավ, աբե, ընդե էր, աբե, ընդե էր, աբե։ Բա, Ընկեր ջան, մոռանում են, այդ սաղ մոռանում են։ Հասկանալի է։ Մոռանում են, որ էս մեր վերևի հարևանը էս բիծո մարդ է, ամե, ալալս։ Ինսուլտ էր տարել, այստեղ են ուսուլով է տարածը տարավ խուրդեց վրացիներին մարդու ջոգի, հապե, ոչ կաղմաս եկավ, ոչ բան արեց, հապե։ Հասկանալի։ Մոռանում են, է։ Բայց մոսացնում ա, գիտես, ապե։ Լավ, լավ, ինչ են մոռանում, ասա։ Մոռանում են, որ հարևանի կոստյումը արդեն մեծացել էր, ուշադրություն չէին դարձնում։ Այս անձնավորությունը չթողեց, որ տանեն ծերանոց, ապե։ Ես եկալա, տարա մեր տուն ու հալալ տատուս նման նայում եմ։ Ես Պոլին եմ քնում, ինքը իմ տեղերը։ Հասկանալի։ Ահա, մոռանում, ահա։ Օրիորդ Ջեման մեր հյուրերից մեկն է, հիմա Դաժանիկեն շենքի լիազորն է դառել, ինքը ոնց ես յոլա գնում դրա հետ։ Արա ախպեր, էդի հալալը, օրիորդ Ջեման չէ, էդի օրիորդ Ջարման է, ախպեր։ Արա անգեր ջան, արա, երբ տենում ասում է, Դաժանիկ, դու երբ ես մարդ դառնալու։ Տո, երբ որ դու կնիկ դառնաս, արա, այ թվիքսի թայ։ Արա, ջոգում է, շեն որ մոմենտում եմ ասում, արա, էդի միջևը մի արա, ջոգում է, շի արա։ Լավ, անցած անգամ, ուրեմն, Արա, 60 մարդ է, լավ։ Անցած անգամ մեկ եկել էր թեկնածուն ուզում էր դնել իրանց հայաթում, բնականաբար չստացվեց, լեզու չէին գտել։ Հիմա ոնց է, ձեր մոտ ինչ-որ մեկը թեկնածուն դնել, ինչ արիք դրել։ Իշը, հա, իշը մեզ են են ուխտի վիզա, արա, որ եկել էր, արա, մի օր։ Ինչ որ ենք արա, այն օրը ուղեղից խփելու է տղեկը չթողին, արա։ Վերջը գլխի չափերը վեգալա ճամփի դրան։ Իսկ հիմա ձեր մոտ թեկնածու չկա ոչ մի հատ, տես չի լինի, օրենքով պետք է մեկնումեկը ընտրվի։ Ինչ եք որոշել։ Ա, ճիշտ ես ասում, ապե։ Արա, լավ ա, բայց գիտես, արա։ Ասում եմ, ինչ եք որոշել, Դաշանի։ Վերջը, այն օր ինձ դիվանի վրա պարկցրել է։ Մտքերի մեջ է գցե, ախպեր ջան։ Հա, ու տելևիզորով տուրեր էին նայում։ Ինչ։ Դե տելևիզորով լուրեր էին նայում։ Ապե բան ես անում, ապե, արա։ Ասա, ասա։ Վերջը, ախպեր, նայում եմ, ժողում եմ, ախպեր, այդ քաղաքականությունը ես էլ կարամ մտնեմ։ Բրավո։ Բրավո, արա, բացամ, արա։ Լավ, ինչ որոշեցիր վերջը։ Ասի ընկեր ջան, արա, արա, լսել, սաղի որ մենք ենք վիզ դնեմ, բա մեր համար էլ մենք վիզ դնենք, ապե։ Եվ։ Եվ էլ ինչ, և ով է, ապե, որոշել եմ ես թեկնածության մոմենտով թեկնածությունս դնեմ, ապե։ Բայց այդքան ձեներ կհավաքեք։ Է, հավաքարարը հավաքի, ապե, մենք նաղդ ստացող ենք, ապե, Հասկանալի է, կստանանք, ընկեր։ Իսկ կուսակցության անունը ինչ եք դնել, կուսակցությունը պետք է անուն ունենա։ Բա ոնց, ապե, ՀČČ։ Այդ ո՞րն է։ Հայոց ճշտի ճեպոնթաց, հալալ։ Հասկանալի է։ Շուտով ուրեմն կարտոնագրվի հեռուստադիտողներ հայոց ճշտի ճեպընթաց կուսակցությունը եւ լավ, կզբաղվենք դրանով, իսկ քեզ հավատարիմ մարդիկ թիմ պետք չի։ Բա ոնց պետք չէ, դի արդեն մտածած մոմենտ, ապե։ Դե դու ես քո այդ կուլտուրական երեսով բանով, ապե, կլնես իմ վստահված անձնավորությունը, ապե։ Բա զղկում, ապա ոնց, զղկումիկս կլինի քյարթուղարը, ապե։ Մեր Նաիրա Տեր-Կարապետյան քուրն էլ կերգես, չէ՞, նախընտրական Նախընտրական համերգ։ Հա, երգեմ, բայց անունը ինչ տնեմ, Ասում անունը ինչ տնեմ։ Անունը դե դաժան Լավ, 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 հասկանալի է։ Ախպերության համար սաղ վիզ են դնում։ Եթե որոշել ես թիմ ունես, բան, ախրանայա պետք ունենալ, դաժանիկ ախրանամ։ Ամուսնացած կալկուլյատոր, ապե։ Էդ ինչ ասիր որ։ Դե դու նա տանկա բան ասիր, ասի մի անկա բան է ես ասեմ, արա, ընկեր ջան, արա։ Մեզի ախրանայ ինչի մարա պետք է, մենք կարողանես տղա ենք, որ ունես մենք նես տղա չենք։ Ես որպես Անես, ապե, մի տնես պայտակ իրականում, Հասկանալի է, ապե։ ձեր անունը հասկանալի է, ձեր ախրանը հասկանալի է։ Լավ, իսկ կարող է որպես արդեն այդ անձնավորություն վստահված ինձ հետաքրքիր է, կարող է ընտրությունների ժամանակ այդ մահացած մարդկանց անունները դնեք ցուցակների մեջ, որպեսզի հաղթեք, դա լուրջ հարց եմ տալիս։ Այ հմի, էս ասացի թմար երկնքի բոլոր աստղերը քեզ եմ նվիրում։ Յան ինչ ասիր։ Դե դու մի հատ Էմին Դավիդով բան ասիր, ասի մի հատ Էմին Դավիդով բան էլ ես ասեմ, ախպեր, ես ինչ ես ասում, արա։ Ընկեր ջան, արա, ոնց արա, մեռելը ինչ գործ ունի, արա, մեր սաղու սալամատի մեջ, արա, ընկեր ջան։ Ախր դու ոչ կրթություն ունես, ոչ քաղաքական պրակտիկա ունես, ոչ փորձ ունես։ Մեր մեջ մենք մերոցով նստած ենք, դու սկի տարերը չես կարող նորմալ գրես, դու ոնց ես ուզում մտնես Բայց քաղաքական։ անուն ազգանունս լավ ասել։ Այդ հիշեց, բայց դու ոնց ես ուզում մտնես պոլիտիկա տենց։ Պա, Աբա ես էլ եմ էդ ասում, էլի, հալալս, բան չով եմ ուրիշներից պակաս, աբե։ Քո մամուն կարող է պատերն ես ուրիշներից ընենց մի խաս, մի խաս, հանես, աբեխետ որն եմ էդ նա պայտակ իրականում արա, Ինձ ու Նայրային շատ հետաքրքրում է, աշխատելու ես, չարչարվելու ես ժողովրդի համար, անշահախնդիր, անշահադիտական մոտեցում ցուցադրելու ես այդ գործին։ Հələ մոտ արի։ Ասա։ Մեկ-մեկ իրիկունները էս մեր 6-րդ հարկի նռան մարդուց փախնում է, գալում է մերյան իմ մոտ։ Բայց Յանի ինչ ես ասում։ Դե մի դու մի հատ անես բան ասիր, որ չպետք է ասեր, ես էլ տենց մի բան ասի ասեմ, որ անգիր չէր նայող։ Լավ, Լեզվի բերանը ընտրող ես դնամ, որ Ինչ եմ անում։ Դե ընտրողի բերանը լեզու ես դնում, հասկանալի է։ մեռնեմ ջիգարա կալազի Իսկ դու քո խոստումներին տեր կլինես հետագայում, ինչ որ անում ես կա։ Ապե, էդ արդեն տրա պրապուսկատի հոտը առնում եմ արդեն, ընկեր ջան։ Ես ոնց կարամ հետոյի վրա գարանտիա տամ։ Ես կարող եմ, գիտես, տեխնիկայի խանութ եմ, ապե, որ ամեն մի ասածից հետ մի տարվա գարանտիայի տալոն տամ, ապե։ Արա բացում, ապե։ Նայրա, ես զգում եմ, որ շատ հաճելի է ժամանակը անցնում քո համար, դու վերջում շնորհակալություն կհայտնես, իսկ այսպիսի մի հարց, բուկլետները կուսակցության, բուկլետները ով է բաժանելու։ Էդի արդեն մտածել ենք։ Ո՞վ է բաժանելու։ Կբաժանի Սադիկ Օքոլը, ապե, ինքը լավ է բաժանում, ապե։ Լավ, այսպիսի մի հարց է, որպես վստահված անձնավորություն։ Քաղաքականություն մտնելու համար, քաղաքականություն մտնելու համար անպայման պետք է տերմիններ իմանաս, որը ինչ է նշանակում։ Այ ես մի քանի հարց տամ քեզ, տեսնեմ կարաս ասես որը ինչ է նշանակում։ Ասում ա տեսնեմ, կարաս կարող ա, գիտես, դաժանիկը ծտի քակ չունի։ Ինչ չունի։ Դե քթից ա, Հա, քթից ա, հակառակը ասեցիր, հա։ Դե ամեն մի բառից գալում ես, ընկեր ջան, արա։ Ես քո մասին եմ մտածում։ Լավ, Ինչ ասում եմ, գալում ես, դու հարկային ես, ես, հա։ Հա, գալում ես։ Լավ։ Ապե։ Լավ, հիմա ասենք, որը ինչ է նշանակում։ Արտահերթ նիստ ինչ է նշանակում։ Դասրոշնից խոտ կա, ապե։ Հա։ Խոսնակ։ Բազարը տանող, ապե։ Կողմ դեմ ձեռնպահ։ Ուզող, չուզող իր համար մարդ։ Լրագրողներ։ Բագաժի բուն, ապե։ Բյուջե։ Ապշակ, ապե։ Ահա։ Միջազգային վարկեր։ Դրսի լավ աղբերների կողմից ղրկած գրեֆ, ապե, բարեգոյն ձեզ։ Կառավարություն եւ ազգային ժողով հարց ու պատասխան։ Կառավարություն եւ ազգային ժողով հարց ու պատասխան, հա, ռազմբորկը, ապե։ Շատ ճիշտ է։ Նախագահի հրամանագիր։ Իտոգ, ապե։ Ահա։ Մանդատ։ Այն առաջի տառը հանում ես, դառնում է նույնը, անդատ, ապե։ Անդատ, հա։ Արաբացամ, Լավ էր։ Մանդատ, անդատ, ինձ դուր եկավ այդ, լավ էր։ Քվորում։ Քրոջ մեջ։ Հա, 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 դե լավ, ես եմ։ Լավ, բայց այդ թզբեխը իմիջին դեմ, ընդհանրապես շոր ունես, նորմալ, կոստյում ա պետք, շոր։ Ապե, դե կոստյումի, այդ հարցն էլ ենք արդեն լուծել, ալալս, ապե։ Ահա։ Ոնց նայում եմ քո կոստյումը, որ այդ փուչուրա ու քեզ չի սազում, Հասկանալի է։ Ես ուզում եմ տենամ, բայց կարմիր ա կհագնես։ Աղբեր ջան, կներկենք, աղբեր։ Կտանեմ կլորի մոտ կփչեն, աղբեր, կոստյումը։ Կլորը կփչի։ Բա ինչ կանի, աղբեր, աղբերների համար բա ինչ կանի, Հասկանալի է, այդ թզբեխը իմիջին, բայց լավ ա, որ տենց մտնես։ Ում միջին, աղբեր։ Իմիջին ընդհանրապես։ Հա, այդ իմիջը։ Չէ, ընդհանուր իմիջին քո լավ ա, որ այդ թզբեխով մտնես։ Աղբեր, էսի հասարակ թզբեխ չի, հալալս, Բա ինչ թզբեխ ա։ Առաջ կտոր, արա, էս Կարմիր։ առաջ կուլտուրական դեմք նայում, արա, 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 զղթում, արա, նայում, էս արա, գոնե զապիս, արա, արա, այ քոլ, արա։ Ինձ էլ ա, բա, մի քիչ հեռու խոսա, մի քիչ հեռու խոսա։ Այդ էս ինչ թզբեխ ա։ Էսի քաղաքական թզբեխ ա, հալալս։ Այսինքն։ Հատուկ թզբեխ ա, անգեր ջան։ Այսինքն։ Էս թզբեխի ամեն մի հատիկը իր քաղաքական կուսակցության անունը ունի, ընկեր Բայց ջան։ ես ինչքան հասկանում եմ, թզբեխի մեկը շար, խեր, Աստված։ Հիմա որ կուսակցությունն ա Աստված, որը խեր, որը շար։ Ալալս, այդի ես, դու մեր Նաիրա Տեր-Կարապետյանը չենք իմանա, որովհետև այդ պահին թզբեխը ում ձեռն ա, ալալս, էն էլ ջոգում ա, ով ա խերը, ով ա շարը, ով Աստված ա, ալալս։ Փաստորեն էգզիստենցիալ փիլիսոփայության մեջ շատ, այո, Ինչից քֆուր չկա, էգզիստենցիալ փիլիսոփայություն, այո։ Նաիրա Տեր Կարապետյան, ուրեմն շատ շնորհակալություն, որ այսպես ակտիվ մասնակցեցիք։ Ես գիտեի, որ մենք ընդհանուր լեզու գտնենք, բայց որպես քանի որ մենք ներգրաված ենք, չնայած հələ չի խոսացվել գումարի պահը, ես առաջարկում եմ Դաժանիկի նախընտրական որպես իմիջի մասին մի երգ նվիրենք նրան, որպես նախընտրական երգ կարելի է դա համարել, դա դրանով միտինգներ, ամեն ինչ կանենք մենք։ Արա, ոնց ես։ Դե պետք է սկզբից մենք մասնակցենք եւ ասենք, խնդրենք, որ Դաժանիկը մեզ վերցնի իր թիմի մեջ, չէ՞, возьми меня с собой. Բայց դու պրոբլեմ չունե, արա, ցավը տանեմ, սիրուն այս դամեն, մեկ-մեկ աղջիկ կան, նայում ես ոնց որ ղարի դաման է, Հիմա ես Չէ, չափու դամեն եմ։ Սրտի։ Դու ինքն ես, արա, արա, բացովա։ Հիմա երգի մասին ենք խոսում, Դաժանիկ, ասում ենք մի հատ երգը Նաիրան այնպես բանի, որ երգի նվիրի, որ դա մեր լինի մեր բոլորի նախընտրական այսպես երգը։ Դու պրոբլեմ չունես, դաժան ապերը իմացի քեզ արդեն վեգալել է իր թիմը։ Վերջ։ Ամե դու երգում ես, ես երկուսինս նույնն է, էլի հեռախոսի Դե հենց պահում։ երգի պահից է։ Ընկերներ եք։ Շատ մոտիկ ընկերներ։ Դա մեկը մեր ջահելներից է, էլի։ Թևներից տակ էլ քյապոտին ենք աճեցնում։ Հա, էդ իրանց Գիտես քյապոտին։ ընկերությունն է։ Հասկացա։ Այո։ Մեր լավ ջահելն է, դե մի հատ երգի դաժան ապերը ծապիսանի։ Ծապիսանի, բայց քաղաքում շատ չտարածվի դա։ Ախպերս կարող է, գիտես, Մեր մենք ընդհանուր հեռախոսից գործի բան ենք, թողելու ենք այդ հասցից ինֆորմացիան, ընկեր ջան։ Լսում ենք։ Դե։ Խնդրենք Նաիրա Տեր Կարապետյանն այդ երգը կատարի։ Արա զրկում է, քո համար էլ եմ ծապիսանում, արա քոլ, արա հայկայ զբոց, արա։ Երգը կհնչի կենդանի կատարմամբ։ Դե։ Սիրով։ Սիրով։ Արա ռիթմը լսա։ Արա, ինչ պայմաններ, հա։ Չէ։ Արա, ոնց է, այ, արա։ Արա։ Дожай. День и час любовь. Дорогу даю, третью давлю, возьми меня с собой, дожай. Дорогу даю, третью давлю, возьми меня с собой, дожай. Оглянись среди ночи и дня, оглянись, ты увидишь меня, дожай. Это я, это я, это я, любовь моя. Оглянись среди ночи и дня, дожай. Оглянись, ты увидишь меня. Это я, это я, это я, дожай. Любовь, дожай, любовь моя. Արա, պաստավա։ Любовь, дожай. Աշկա գալում է։ Ой, дожай. Все, что будет, да, не забудет, возьми меня с собой, дожай. Все, что будет, да, не забудется, возьми меня с собой, дожай. Оглянись среди ночи и дня, оглянись, ты увидишь меня, дожай. Это я, это я, это я, любовь моя. Оглянись среди ночи и дня, дожай. Оглянись, ты увидишь меня, дожай. Это я, это я, это я, любовь, любовь моя. Արա, զրկում ենք, արա։ Կապոտի զանգում որ նայ, արա։ Տղաս ուսում խապար, արա։ Արա, մացավա։ Дожай, оглянись, ты увидишь меня, дожай. Это я, это я, это я, дожай. Բրավո, բրավո, Նաիրա Տեր Կարապետյան։ Դաժանիկը, շատ շնորհակալություն հիանալի կատարման համար, շատ շնորհակալություն։ Հատուկ դաժանիկի։ Արա, կոսավա։ Լավ, ես հիմա մի պահ ցանկանամ, որպեսզի Արա, մի րոպե, մի րոպե, արա, ոնց դա դու մազացանամ ես, արա։ Նա երգում է, այո։ Արա, տենաց Մի հատ հիմա խնդրում եմ լռություն տենաց։ Լսենք, էլի, տենանք, էլի, Տենանք զապիս եղավ երգը։ Մի րոպե, էլի։ Ալը մի հատ, մի րոպե ուզում եմ լսեմ, էլի։ Տենանք, էլի, արա, կուցավա, մի րոպե, էլի։ Արա, ինչ լավ ես երգում, էլի, արա։ Արա, ինչ ձերով ես մեղեմ, ժանք, ա։ Զգում ես ինչ մաքուր։ Ձերով, արա, արա, հələ սպասեք, հələ, հələ սպասեք, արա, Արջան, հələ լսի, հələ կֆռաց Նայրան, հələ լսի, հələ, հələ լսի, ֆռաց Նայրան, հələ լսի, արա։ Բայց մի րոպե, Ախպեր պրծավ, լսի, շուտա, ախպեր, ախպեր, Նայրանը, լսի, արա։ Ես մի հատ բան հարցնեմ։ Արա, թողեք սարսնեմ, հետո ես կլսեմ, ախպեր։ Բայց ինչ ձեն ունի։ Մի րոպե, էս այդ երգն էր, որ ինքը երգեց, քո մոտ տենց զապիս եղավ։ Իմ հեռախոսը Գիտես, հետաքրքիր հեռախոս ա, ասենք։ Ախպեր, իմ հեռախոսը թույնինգ անում սա։ Ինչ երգ երգամ, էլ ոչի մեջ ա դառնում, արա, մեռնեմ, չափալախվեմ էլ նպատակները։ Լավ, լավ, լավ։ Արա, բացում, արա։ Անցած անգամ նրանք մի քանի բիզնեսներ անում, ուղղակի հետաքրքիր է, ինչը բիզնեսներ ես ձեռնարկել դու հիմա, ասենք, ինչ, այո, բիզնես։ Ոնց մենք բիզնեսմեն ենք։ Ինչ որ, Ախնդարը, արա, թույլ, արա։ Մենք որ ուզենանք զոնտիկ արտադրենք, անձրև չի գա, ախպեր։ Բայց կողից այնպես մի քանի բան բզբզում ենք, Ինչ, օրինակ, արտադրություն դրել եք։ Դե, նայ, տես ինչ ա, բուն ենք արտադրում։ Ինչի բուն։ Կռվի բուն, ախպեր։ Կռվի բուն ենք արտադրում։ Հա, իսկ աշխատանքային գործակալություն բան, տենց այդ ուղղությամբ, չէ՞։ Աշխատանքային գործակալություն էլ ունեմ, Նարինե ջան։ Բացեմ, չէ՞։ Նարինեն կոմպլիմենտ է, ես ամուսին շատ լավ է։ Շատ լավ է, Ես բան եմ ընդունում աշխատանքի, էլի, ճշտի բանվորներ, գրուշիկներ, ճշտի։ Ասում, ինչ են անում դրանք։ Ինչ են անում, ով որ կարիք ունի, գալ եմ, են տղեկը գրուզիտ են անում, բարձում են, եթում են, ախպեր։ Իսկ սպորտի ուղղությամբ չեք ուզում զարգանալ։ Զբաղվում ենք, բա ոնց են աերոպորտի ճամփին, քշերները լեզվի գոնկա եմ կազմակերպում։ Ո՞վ ա առաջատարը։ Առաջատարը Զրկումիկս ա։ Եվ որպես առաջատար դեղին ա հագնում։ Չէ, ախպեր, դեղին հագել էր ժամանակին, էնե դեղից հեռու պահենք, ախպեր, ջահել տղա է, Հասկանալի է։ ախպեր, կյանքը կործանի, մանավանդ հեսա քաղաքական պահերով պիտի օգնի ինձ, Իսկ մի հատ նորմալ արտադրություն ունեք։ Արտադրություն ունենք, ախպեր ջան, Ինչ քթի արտադրություն ունենք։ Քիթ եք արտադրում։ Չէ, ախպեր, մեկ-մեկ հիվանդ էլ ենք գնում։ Հա։ Էն փոշկիդ քարեն ու ավազալը մնում, հա։ Հա, մնում ա։ Հալալս, դե բան անենք, էլ են դաշից գործերը կիսատ ա մնացել, վաղը մի հատ ավտո ղրկեմ, ղրկեմ, էլ է։ Դե, ասա զանգեն տանն եմ, ես, Լավ, հալալս, բարի գուն ձեզ։ Բարի ձեզ։ Յա։ Մեր քուրիկների դեմքը նրանցից ծանոթ ա, հալալս։ Քուրիկներ ջան, մենք կարող ա մեր Զրկումի կենց օջախը մենք հանդիպենք, հա? Չէ։ Տատու ատամ հատիկի կապակցությամբ։ Մի րոպե, Զրկումիկի տատիկը նոր ա ատամ հանում։ Չէ, ամջան, թազա պրոթեզի մաղարիշն ենք խմում, աբա։ Չէ, շիկերն են։ Բարի գուն մեր հեռուստադիտողները, Նույնիսկ, չէ, Դաշան, շիկերն են մեր ճանաչված և սիրված խումբը, տեսել ես, լսել ես։ Հա, բա ճանաչեցի, բա ոնց, մեր Շաքյարն են, բա ոնց։ Շիկերը։ Հա, դե Շաքյարը, էլի։ Լավ, քաղցր է, եկեք ընդունենք այդ որպես կոմպլիմենտ։ Լսել ես իրենց երգերից ինչ-որ բան։ Բա լսել եմ, բա ոնց չեմ լսել, հալալս, գիտեք, քուրիկներ ջան, ձեր են որ երգն եմ սիրում։ Որը։ Նամանավանդ, էն որ Սուշնյակ ենք գալը մեն, էն որ բանը, մի հատ երգ ունեք, էն որ արի մեռնեմ քեզի, ձեռի թասով ջուր տո մեզի, ես եկել եմ լաշելն է, սիրով սրտով թաշելն է։ Բայց այդ իրանց երգը չէ, այդ քույր Արշակյանների երգն է։ Հա, ոչինչ, բոլորն էլ մեր քույրերն են, Շաքյանն էլ են մեր քույրերը, Արշակյաններն էլ են մեր քույրերը, մենք էլ իրանց Եղբայրներն ենք, այո։ Այո, մենք բոլորս քույրեր և եղբայրներ ենք, այո, բոլորս, այո, դաժանիկի վկաներ, հա։ Ինչ կա, չկա Հայաթումը, վերջերս չենք հանդիպել, կարող եք վեցից խմել։ Սաղ նույն ձև էլի, ամ ջան, ալալա, սրա սաղ նույն ձևն ա, ապը, ընկած են էդեմներիցս, ապը, դարել ենք սաղ քուչի աշկի Հովհաննես Թումանյան ախպեր, արա, դարել ենք շենքի Բադրջանովի գրեն, ալալա, սարա, ով ինչանի մեզ են փագը, մեզ են զակատանեմ, ապը։ Ինչ ա եղել, ինչ ա եղել։ Դե ինչ, ինչ ալե, ախպեր ջան, արա, հարևանի թերաշը չի գալեմ, ախպեր, ասում են, դու ես մեղավոր, դու ես հուշտարը, դու ես վախցրը, չի գալեմ, ախպեր ջան, արա։ Էս մեր հարևանի մարդը, դե մի մեծ մարդ ա, էլ չի կարում, էլի, հասկանում ես, էլ չի կարում, ասում են, դու ես մեղավոր, ալալս, որ չի կարում։ Դերձակ մարդ էր, դու կարեր, էլի, էդո կարեր, ապե, է, ով էր իրան ասում, կարար, կարեր, չկարար, չկարեր, կարակ կերեք, չեք կարա, չեք կերեք, ախպեր, դե, մի այդպես բան, արա։ Էլ ինչ ա եղել։ Էլ ինչ, ինչ ա եղել, ախպեր, հարևանի գեմառան դուրս ա գալի, ալալս։ Ասում են, դու ես մեղավոր, դա սաղ օրը դրսերն ա, ախպեր, մենք էս արա դրսից ներս չի գալ, ախպեր, ես ինչ անեմ, ալալս, արա, ընկեր ջան։ Պարզ ա, պարզ ա։ Էն մեր հարևանի հարսի ճաշը համով չի, ասում են, դու ես համը հանեմ։ Արա, ես էլ ինչ անեմ, ալալ ջան, արա, ընկեր ջան, արա։ Պարզ ա, Արա, ընկեր ջան, արա, էն մեր երրորդ հարկի, դուք էլ լսեք, Շաքեր ջան։ Շիկեր։ Էն մեր, դե Շաքեր, էլի։ Էն մեր երրորդ հարկի հարսի բան են, ասեցի ճաշի մամենքը։ Չէ։ Ասեցի, ոնց չասեցի, ախպեր, երրորդ հարկի Աշոտը բանը, իրեք հատ բարձով ա սիրում քնել, ասում են, դու ես բարձը էդ հարիֆը։ Լավ։ Աբա ես ա քեզի բան արա, կարող ա գիտեք, վազայինք սեղանին դրած ենք, արա։ Մոռանում են, էլի, մոռանում են։ Մոռանում են, բա մոռանում են, բա ինչ են անում, ախպեր ջան, արա, սաղ մոռանում են, ախպեր ջան, արա։ Անենց ալել է ջան, կիսվեմ, էլի, մեռնեմ քե։ Ասեմ, էլի։ Ախպեր, կայֆ ենք ըլնում, վախում ենք ասենք կայֆ ենք, ախպեր, կբռնեն տանենք, լոմկա ենք ըլնում, վախում ենք ասենք լոմկա, որ իմանա լոմկա, կբռնեն կտանեն, Հասկանալի է, տուֆտա լոմի իմալ կբռնեն կտանեն, կփակեն, ախպեր ջան, զակատ կանենք, արա, սաղի սոված ստամոքսը մեր վրա ա կրկռում, հալալ է, սարա, խիետի ո՞ր ձևն է, բայց մոռանում են, մոռանում են, ախպեր ջան, որ Արտուրի մազերը սպիտակում էր, ես եմ գնացել սպիտակից, բերե, ախպեր, համոզե, բերե, մաշնին փողերը բենզինը լցել եմ, հալալս։ Մոռանում են, ախպեր ջան, որ հարևանի հարսը չէր կարում ազատվեր, ես եմ խոսացել, որ գցել են ամունիստի տակ, մեկ երրորդով ազատել են։ Հիշում եմ, ես այդ հիշում եմ, դու արեցիր այդ։ Այո։ Արա, ընկեր ջան, արանց մեր մեջ ասեմ, Շաքեր ջան, դուք էլ լսեք, էլի։ Դոլարի կուրսը ընկել էր, այս տղենը տարե բժիշկների մոտ թաքուն, որ մարդ չիմանա, խայտառակ չլինի։ Հա, այդ հասկանալի է, լավ, հասկանալի է։ Ախպեր ջան, արա։ Պարզ է, պարզ է։ Արա, էն մեր էն պուճուր Վիլենչիկի կոշիկները հագել էին, այս տղենը, այս անձնավորությունը, աբե, գնացել հետ նրա խոսացի, ասել, ամոթ արա, մի հոգու կոշիկ եք, արա, որ դուք իրար հետ հագնում եք, ձեզի կտարորեն ու կտարորեն, արա։ Հասկանալի է, իսկ թաղայինի հետ ինչ հարաբերություն։ Դրա անունը չտաս, արա, մեր Շաքերը ստեին, թե չէ մի կասեի, հա։ Ախպեր, երբ տնում ասում է, դաժանիկ, դու երբ ես դզվելու, արա, ասի, տո կանգատ ոտերը դզվի, արա, այդ Թիֆլիսի պոեզ, արա, արա, ջոկում ես, արա, ամեն անգամ, արա, հալալ ես, արա։ Շարունակենք մեր զրույցը, իսկ Հայաթում ինչ կա, թազը ղալմաղալ, Չէ, աբջան, Հայաթում ինչ կա, էլի, ոնց որ միշտ լրվցրած է, էլի։ Վերջը, դեր օրը տունից լրվցրել էի, ասի հոգնած կլնեմ, անեմ ինձ դուրս մի քիչ մանտամ, էլի։ Բան արի, հալալ ես։ Հագցրի ինձ սիրուն, նստեցրի լիֆտ, իջեցրի դուրս, ապա։ Արա ընկեր, պատեզդից դուրս եկա, մի հատ անես բան տեսա, մազերս Վարդան Օսկանյան կային։ Այսինքն Բիզ-բիզ էլի ախպեր։ Արա մեկը, ընկեր, նագլի եկել էր, մեր զղկումիկի մաշնի առաջ գարաժ էր կայնեցրել, ախպեր։ Ուզում ես ասես գարաժի առաջ մեքենան էր կայնեցրել։ Չէ, հալալ ես, ոնց ուզում եմ, հենց էլ ասեցի, մեր զղկումիկի մաշնի առաջ մտ անծանոթ գարաժ են կայնեցրել, Շաքեր ջան, արա ախպեր շուխուր արեցի, ասի, արա, էս ումն է էս գարաժը, արա, ոչ եմ ձեզ չանեն, ապա, գնացի քացով մացով տվի էս գարաժի դռներին, որ տերը իջնի, էլի, ախպեր, սիգնալիզացիան դրան է։ Վերջը ապե։ Իջավ տերը։ Իջավ, որը մի հատ պինցետ գյադա էր, արա, ասես, իջավ, ասես կայնավ դեմ, հա, ախպեր ջան, արա։ Ասես գիտես ինչ, ասես ջեռները ձեբն էր դրե։ Ջեռները ձեբը։ Դե ձեռները ջեբ, հա, էլի։ Ձեռները ջեբը, հա։ Արա, ու ամենավատը գիտես որն է, փամոնով ծուչիկ էր անում։ Ի փամոնով ծուչիկ։ Դե ծամոնով բուչիկ էր անում։ Բուչիկ էր անում, հա։ Հետո ինչ եղավ։ Արա, ասեցի, լսի, արա, այս գարաժը տար ուրիշ տեղ կայնեցրու, այ Էդգար Ռյազանով, արա։ Լսում ես։ Ասի, լսում ես, արա, ու գնա քեզ մի տեղ մի հատ ուսուլով թաքուն չափալախի հետ արի, թե չէ որ ես վրովդ անցա, տնեցիքդ ոտերիդ հոտից կջոգեն, որ ես, արա։ Ջոգում ես, արա, ասի, այ մոցակի տեգնակլոնց, արա։ Լավ, լավ, լավ։ Եկել են դե գարաժ մարաժ ա կայնեցնում, արա։ Ու ինչ դա կռիվ եղավ, հա, ձեզ։ Չէ, ամ ջան, ես ինչ ես ասում, Շաքյարի մոտ մի ուրիշ տպավորություն կթողեմ։ Այդ թեմաները վաղուց չկա, ապե, դալշը չտվի։ Բան արի, մինչև ես մի երկու բառ հետը զրուցեցի, մինչև քաշս մի 400-450 գրամ ավելացավ, մեկ էլ սկսեցի նագլի շոքել, ապե։ Այսինքն ոնց քաշդ մի 450 գրամ ավելացավ ու սկսեցիր շոքել։ Ապե, դե այդ պինցետի ոսկեղենը մի այդքան կլներ, էլի, 400-450 գրամ, աղա, դրա կուրտկեն էլ, արա, վայտի ութի պլոնի են ասում, ինչ են ասում, բես հասկանալի է։ Ուրիշ եկող գնացող չի եղել։ Եղել ա, ապե, բա ոնց եկել ջան։ Մեկը եկել ա, մի հատ բորջուրի տղա արա, եկել ա, սենց անում, արա։ Ասում ա, ես ձեր թաղում ուզում եմ իմ թեկնածությունս դնեմ։ Արա, ասի, տո գնա դու կոֆե դիր, արա։ Մեր թաղում դնող վեգալողները մենք ենք, արա։ Այ ուզբեկի վիզ, արա։ Ասի, ով ես դու, արա։ Բայց ասի, լե մի հատ ջոգեմ, էս ռոմանտիկ ուխտը ինչ ա, էլի ուզում։ Ասի, լե ճոգա, չնոցը լսեմ, արա։ Ինչ է, ինչ առաջարկներ էր անում, թեկնածությունն ա ուզեցել։ Հալա, լս, լսի ինչ ասում։ Ասում ա, ես ձեր քուչեն ասֆալտ կանեմ։ Փա, փա, արա, ասի, ում ասֆալտ կանես, արա։ Այդ որ ասֆալտ կանես, արա, ասեցի, մենք ենք սաղին կատոկը, արա, այ, մենք ասեի, հա, որ Շաքարը մի քիչ զսպի քեզ, հա, մի քիչ զսպի քեզ։ Ուրիշ ինչ առաջարկներ արեց նա ընտրելու համար։ Ապե, սենց անեմ, բա ես ձեր բակը կլուսավորեմ, բա, արա, ասում եմ, խի մեր քուչում մութ մոմենտներ կան, արա, բա, մեր քուչում չի կարա մութ մոմենտ լինի, արա, փախի մտի խուցը տայ Գրիգորի Լուսավորիչ, արա, ու вообще, կամաց խոսա, այ մալախով, չես տենում քուչում էսքան քնած մաշնա կա, արա, պիտի դրան է, արա, եկել անդե կուրաժի տա, արա։ Իսկ երեխաների համար առաջարկ արեց ինչ-որ։ Արեց, ասում ա, լսում եք, Շաքյար ջան։ Շատ ու շատ։ Կարող ա ձեզ հետաքրքիր չի։ Հետաքրքիր է, հետաքրքիր։ Սովորեք, կյանքում սս բաներ էլ ա պետք, հա։ Արա, մոզեցնում եմ, Լավ, լավ, լավ։ Ինչ է, երեխաների համար ինչ առաջարկեց։ Ասում ա, ես ձեր քուչեմ հալալ ես, ասում ա, խաղա հրապարակ կսարքեմ, արա, ասի, այ տղա, դու այդ որտե ես ուզում խաղեր տաս, արա, այս քաղաքում մի հատ հրապարակ կա, տենց ա խաղերը տալում, արա։ Մեր քուչում խաղա հրապարակ պետք չի, փախար ըստից, արա, փախար ըստից, արա։ Հետաքրքիր է, Դաժանիկ, ավելի կոնկրետ առաջարկներ չարեց նա։ Դե, բան արեց, ասեց, բնակիչներին փող կբաժանեմ, ես էլ ասեցի, տատուս սարքած քյալամով տոլմա։ Մի րոպե, բնակիչներին փող բաժանելն ու տատիկից սարքած քյալամով տոլմեն ինչ կապ ունեին իրար հետ։ Ախպեր, դե հազիվ մի հատ լավ բան ասեց, հազիվ մի հատ լավ բան էլ ես ասեմ։ Հա, հասկանալի է։ Լավ, ես ճշտեմ, ես երկու հարց, ներողություն եմ խնդրում ձեզանից, բիզնես վերջի անգամ մենք, դուք պատմեցիք ձեր բիզնեսի մասին, են, որ, այ Շաքյար ջան, լսեք, կյանքում պետք կգա։ Հա։ Բան եմ ասում։ Հա, պետք կգա անպայման, ինչ բիզնեսներ եք ձեռնարկում։ Վերջի անգամ անհաջողության մատնվեց ծիծաղ կոշիկի սերմի հետ կապված։ Գիտեք, դուք էլ լսած կլինեք, ախպեր ջան, դե գիտեք, հալը լսել, հարազատ ջան, իմ զղկումիկի ճակատին գրած չի, ապե, խզբզած ոնց որ էլ լի, ապե, մենք որ որոշենք լամպուշկա արտադրենք, մոթը չի ընկնի, ապե, արա, արա, ջոգում եք, չէ՞։ Բայց դուք, բայց էլ չէ՞ հումոր ունեմ։ Հա, ունես, Կվեն եմ խաղացել, բայց այդ քո հումորն է, թե վերցրել ես, ստացել ես ինչ-որ մեկից։ Ա, ապե, դե չէ, դա իմն է։ Հա? Սպուտնիկ ես։ Սպուտնիկ ես նայում։ Չէ, Սպուտնիկը քշում վախտին, տեն թեթանի բնի։ Արա, պոզացնում եմ, Լավ, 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 լավ։ Դու ասա, ինչ բիզնես ձեռնարկեցիք, եկել է հետաքրքիր մեր հյուրերին, ինչ բիզնես, ինչ որ բիզնես ձեռնարկեցիք, դուք ձեռներ ծալած Աբա ոնց, լսեք, դուք Մենք էլ ունենք բաները, չնայած դու ականջիդ երկու հատ մեծ օղ ունես, բայց վատ չի էլի, որ Լավ, լսում եմ, լսում եմ։ Բանը, վերջը, ապորս ասեմ, ես ու զղկումիկս, մի օր նստենք քեբիր արենք, Հետո? Հետո կերանք էդ քեբիրը։ Հետո? Հետո ալալս, որոշենք, որ պտի նակոլկի ցեղ դնենք։ Նակոլկի ցեղ։ Հա, ապե, ասում են էդի լավ ա։ Վերջը Դուբայից ղրկենք նակոլկի ապարատը բերին։ Ասենք հենց այդ ցեխը մեր քուչենը կդնենք։ Ջահելների ղրկենք կողի քուչից մի հատ բուդկա վիզ դրեն, ապե, ասենք այդ ցեխը հենց դե կդնենք։ Արա, բայց մեր շենքում, Շաքար ջան, լսում եք, չէ՞։ Հա, լսում են, ինչ։ Մեր շենքում, ախպեր, մեր երկու հատ այնպես լավ կրթված, մրթված ջահել ջուր կան, էլի, ասում են, ապե, մեր նակոլկին այնպես մոդա չի, հիմի էդի տատու է։ Տատու, հա, տատու է կոչվում։ Դե ասի, տատու, տատու։ Հենց այդտենց էլ անունը դրին։ Ոնց։ Զղկումիկի նոեմզար տատու օբյեկտը։ Անեցեք։ Իսկ հետաքրքիր է, իսկ ո՞վ է աշխատացնում։ Դուք եք չարչարվում, դուք եք այդ գործը անում։ Ամուսնացած պարավո։ Ինչ կապ ունի ձեր աշխատելը ամուսնացած պարավո, որ ասում։ Ամ ջան, դու մի հատ անկապ բան ասիր, ես մի հատ անկապ բան ես ասում, ախպեր։ Ուրեմն ոնց ջոգում է, մենք կարող ենք դենց աշխատենք, Հասկանալի է։ Ո՞վ է աշխատում, ո՞վ է աշխատացնում։ Մեր քուչի լավ ջահելներից է, մեր քյափը ութը։ Ինչի՞ եք անունը դրել քյափը ութ։ Ախպեր, դե փուչուր վաղտվանից ունենց կոլոտ մոլոտ քառակուսի գլխով ունենց կարմիր թշերով երեխա, այդպես քյափը ութ ասել, դե տենց էլ մնաց, էլի, Ինչ տիպի կլիենտներ են գալիս ձեր այդ Նոյեմզար տատու սենթրը, կարելի է այդպես ասել։ Աբե, դե տարբեր տիպի, տարբեր ջուրի մարդիկ են գալու, աբե, տարբեր ֆրուկտի չրեր են մտնում, աբե, մեր օբյեկտը։ Վերջը, այն օրը մեկը եկել, ա, մաթի ասում է, սպորտիս կողքը մի հատ գալյա խփի։ Գալյա։ Խփի, գարա նայում եմ, Պորտուգալիա, աբե։ Բացել, արա, կտորել, արա։ Դաշանիկ, իսկ եղել են մարդիկ, որ ուզեցել են կենդաններ, չէ՞, կարծեմ տես կենդաններ են ուզում, հա, չէ, կենդաններ, որ տատու Կար, այդտենց մեկը եկավ, ասում, աբե, կարաք մեջքից փիղ նկարել։ Փիղ։ Հա։ Հա, տղա էր։ Հա, վերջը նկարեց, քյափութս իսպալնա տարեց, աբե։ Մենք էլ ջոգանք, ասի, փողը չի ուզում տա։ Արա բռնենք մի 30 սանտիմ ներքև մի հատ մուգ նկարենք, Լավ, լավ։ դե ճամփի, Հասկանալի է, լավ։ Իսկ աչոտով, նոր շեշտեցիք, աչոտով նակոլկաներ խփում եք։ Ա, դե աչոտով նակոլկեն այդ է ասում, էլի, որ էդի ամեն մեկի խելքի բան չի, Հասկանալի է, ալես, բայց դե որ խփում են ապա, իրանք էլ դրա աչոտը պտի տան, տենց էլ անում, բա ոնց, այն օրը մեկը եկավ, բա ասում է, աչոտով նակոլկա եմ ուզում, հարկայինում հաշվապահ էր աշխատում։ Վերջը քյափութս մեջքին դրեց, սաղ եռամսյակի աչոտը իրա բալանսներով բանը կպցրեց գնաց, ապա։ Ոչ էր, ապա։ Իսկ աղջիկ կին կլիենտներ լինում են ձեր մոտ, աղջիկ կին։ Ա, Շաքարից լավը չլներ։ Հա, լավը չեն։ Դե ցավը դեռ շատ սիրում են, ախպեր, արա, նենց էլ նստել Այսօր դու բավականին համարձակ ես։ Ընդհանրապես որ կին աղջիկ հյուր ենք ունենում, մի քիչ ինքը քաշվում է, այսօր երևի ավելի համարձակ է, լավ։ Այսօր շատ Այո, լավ, կաշկանդված է։ հետաքրքիր է։ Այսօր մի քիչ տենց համեստի մեջ եմ, էլի։ Աղջիկ հյուրեր ունենում եք դաժե։ Ավերջ է, հյուրեր թե կլիենտներ, ախպեր։ Կլիենտ, հյուր, որ հյուր են գալիս, ձեր մոտ ասում են կլիենտ ենք։ Հա, վերջը եկավ այն օրը, տես մի հատ աղջիկ եկավ, ասեց, բա ուզում եմ անենց խփեք, որ սենց սաղ ծաղիկներ են լի վրես, ունենց բնականին շատ մոտիկ։ Ապա դե քյափութին ասի, գլխից խփեց, ապե։ Հետո? Երկու օր հետո գնացինք թաղմանը, ապե, սաղ բնական ծաղիկներ են, ապե։ Ոնց որ ինքը ուզում էր, ապե, կլիենտի ասածը, մեր համար օրենք, ապե, ոնց են ասում, կլիենտ всегда պառավ։ Պռավ։ Վերջը, բրավո։ Սկանդալի է, կլիենտի մասին մտածում եք։ Իսկ երկու հարց էլ տամ, իսկ թվում է շատ հետաքրքիր է։ Ուրեմն ուրիշ բիզնեսներ կողից չեք աշխատացնում, որտեղ հիմնականը տատուն է, հասկացա։ Անում ենք, բա ոնց չենք անում, մամ ջան։ Ալալս, դենս մանր մունր ծախսերի համար էլ ա պետք, էլի։ Պիվի համար, չպիվի Չպիվի համար, հասկանալի է։ Հասկացա։ Լավ, ուրիշ ինչ բիզնեսներ կողքից։ Վերջ, ապե, բան էինք անում, մի մոմենտ ճկոտի եղունգ երկարցնելու ցեխ էինք դրել, թզբեխի թել էինք արտադրում։ Օրիգինալ, հա։ Հա, բան էինք արտադրում, դագաղի կռիչքի տակ դնելու թերթ, էդն էլ սև թաղում գնալու բենզին էինք տալի։ Բան էինք արտադրում, բան էինք թխում, ավելի ճիշտ, հարսանիքի ուսին գցելու լավաշ էինք Հա, հատուկ լավաշներ, Բա ոնց, էդի հատուկ լավաշներ, բա ոնց։ Իսկ յուրահատուկ բիզնես որևէ կար։ Կար, դες մի հատ յուրահատուկ, նախ ասեմ, որ ներկրումով էլ այո, ներմուծել եք ինչ-որ ապրանք։ Բա ոնց, բերել ենք ապրանքներ, գյուղից տնական աղջիկ էինք բերում։ Հա, հասկանալի է։ Վերջը, այնպես Իսկ յուրահատուկ բիզնես։ Կա, յուրահատուկ էլ կա, հատուկ տղեկի համար տենց մի հատ բիզնես ենք մոգոնել, մոգոմաշել, բան ենք արտադրում, պորտի մեջի մայքի բամբակ ապեր։ Էդի ո՞րն է։ Մտում չես իմանում, ա։ Էդ ինչի համար է, հա, գիտեմ ինչի։ Շատ իրան միամիտ է։ Ինչի համար էիք արտադրում դա։ Ապե դե տղա են, մի մեկը են էդ շատ անգամ, ապե ուշադիր չեն ելնում, պորտի մեջի բամբակը կորցնում են։ Բանի խնդացեք, ապե, էդ էլ ասում են։ Հետո գալիս են, գալիս են տունը շուխուր ժամոթը, ապե, նենց եկան, նենց մոմենտներ կանենք, բան, դրա համար մի ապե, արտադրում ենք էդի, Շաքյար ջան։ Գալիս են վերցնում են։ Որ կորցնում են, գալիս են, սիրում վերցնում են, իրանց մայքի գույնի հետ բռնեցնում են, շպցնում են, այդ մատուն, ապե, ու կանեկը մի հատ ստուգումների համար նայում ա, բայց դե նմա բամբակը տունն ա, ապե ջան, բամբակը պորտինն ա, սիրանը ծառին ա, ապե, ամեն ինչ նորմալ ա, ապե, ու главное, սիվո պագոդը դումի, ապե։ Այո, բրավո։ Դու երաժշտություն սիրում ես, ինչ երգ ես սիրում։ Կարող է ձեր նմանես, տալայլայն է, տես չի, բայց բառերը դեպի հասցնում են, բան եմ։ Երազանքներիս բառիկ քեռի, քեզ խնդրում ենք մեր երազը վարդ ու կատարի, լավ ապերներին, լավ ապերներին, նոր կայֆեր, պարկերի։ Բարև գայշնիկների մոտ, իրա հոր անուն ազգանունով բերբեր չթռնող լավերին։ Բարև հալալ ես։ Բարև Դաշանիկ։ Նստեք, խնդրեմ։ Սյուզին, այո։ Օպան, ճնշումը իջավ, թե էլ վատ եղանակի պատճառով ապազդանի ա տալը։ Չէ, նորմալ է, չէ, շնորհակալություն, առողջական։ Իրոք էլ է, մեր քուրիկի դեմքը ինձ ծանոթ է։ Քուրս, մենք կարող ա մեր զղկումիկ հենց օջախում ենք հանդիպել։ Չէ։ Չէ, մի ասա մի անգամից չէ, էն իրա տատու ազատվելու կապակցությամբ։ Չէ, իսկ մի րոպե, զղկումի տատը ինչի ա ազատվել, նստած էր։ Ոչ, ցավը տանեմ, ապեր, բալիկ ունեցավ, ընկեր ջան, բա չես ասա, մեր զղկումիկը հոպար ունեցավ, ընկեր, օրը տունը քնած է։ Առավոտ քշիրանա ժամը 12:30 մեկի յաներ, ապե, մեկը նագլի եկել ա կանել ա մեր հայաթը, ապե, Բորու ջագաժնիկը բացել ա։ Բորու ջագաժնիկը, Ջորու բագաժնիկը, Ջորու բագաժնիկը։ Ու նագլի կայնե գոռում ապե, ծառը սմերուկ ապե, ծառը սմերուկ ապե։ Ծառը սմերուկը ո՞րն է։ Դե սառը ձմերուկ, Սառը ձմերուկ, հա, Այդ հետո? պահին ապե, ամպրոպը որոտած, արթնացա երազից, ապե, սպասեցի, դու չկայիր, մենակով իջա, ապե։ Բա ինչ արեցի։ Ապերի չէ, քուրս քեզ էլ ասեմ, երկու բառ սիրուն զրուցեցի հետը, հասկացավ ապե։ Վերջում էլ մի հատ սպիտակ տաքսի կանչեցի ապե, ու ճամփեցի ապե։ Ներողություն էլի, սպիտակ տաքսին ո՞րն է, այդ որ սերվիս ես զանգել։ Ապե չեմ անում, հալալ ես։ Այդ կարճ համար էր, զանգեցի սպիտակը նենց մեծոտ տաքսի է, կա վրեն էլ բաբաթին կարմիր խաչ էր նկարած, ապե, չեմ անում։ Էլ ինչ անում, դարել ենք քուչի բավության կոխազը ապե։ Ինչ? Խաղաղության Խաղաղության նոխազը, նոխազը, հա, խաղաղության հա, որ շմտենց, էլի, ընկեր ջան, հա։ Ինչ Արա ապե, ասեմ դու սաղ էլ իմանան ապե։ Արա ախպեր ջան, շենքի լիֆտը չի աշխատում, ինձ են մեղադրում ապե։ Եթե իրեն աշխատանք գտնի ապե, չի կարում չարի, եթե Ռուսաստան ախպոր մոտ ապե։ Լիֆտը։ Հա, հարևանի պարկետը ուռում ա, ինձ են տանում դիսպանսեր ստուգելու ախպեր, արա, ես ինչ մեղավոր եմ, արա, ապե։ Արա, ընկեր ջան, շենքի տրուբեն ծակվում ա, առաջինը իմ անունն ա տալեմ, ապե, արա, ընկեր ջան, խետի որ ձևն ա, ընկեր։ Լոշտը ջրծաղիկ էր տարե, գցին վրես, ասին դու ես տարե, ապե, 5 սուտկա տարան փագին, ապե։ Մո հետո, ապե։ Իսկ լավ Մոռացել են, որ այս տղեն էր, որ գառնիկին կոշիկները նեղում էին, ես եմ գնացել դարձել ուլադի տարե, այդ նրա խոսացել եմ, հանգիստ են թողել, ապե։ Թաղայինի հետ ոնց է հարաբերությունը։ Օլա, մեր քուրիկը ստյա, թե չէ մի ասել է, հալալ է։ Դու թաղայինը, ապե, վեշնի տենում եմ, ընկե։ Արա ախպեր ասում ա, դու երբ ես թռնելու։ Դու ասի, արա կնկատ փակած Բադրջանի իկրեն թռնի, արա այ Ալլա Պուգաչովը, արա։ Արա Ապա ոնց կլիներ, ընկեր ջան, դրա համար էլի շքամա պիտի չի շքամ դասադի, ապա։ Բայց արի ձեռներս դնենք խղճներիս ու ասենք, որ դու էլ տենց մի հրեշտակ չես այնուամենայնիվ, էլի։ Ընկեր, հասկացանք, ես է գիտեմ, հալալ է, ախպեր ջան, դու որտեղ ես տեսել քառվեց ռազմեր կոշիկ հագնող զեյթունցի հրեշտակ, ապա։ Զեյթունցի հրեշտակ։ Այդպես չի, բայց դե դա չի նշանակում, էլի, սիրելի բարեկամներ, արա, էլ ոնց ասեմ, որ մենք էլ այնց բրոդի բան ենք, հա, այնց քաղաքում ազատ մնացած հողատարածք ենք, որ ով ինչ ուզի կարա բռները սարքի, ընկեր ջան, այդպես չի, էլի, ախպերս, արա, մենք քո բան չենք արա, ախպեր։ Որևէ աշխատանք գտի, շրջապատ ունես, բիզնեսով զբաղվի, բիզնեսմեն։ Այդ հարցով մտածել ենք արդեն, ընկեր։ Բան եմ արել, ագին պարտքեր մարդկերի տակ եմ դաժը։ Եկան ներդրում եմ արեմ 3-4 հազար դրամի, գիտես, հող եմ դրել գործի մեջ, ընկեր Ինչ ջան։ բիզնես եք անելու։ Ապե Լիբանանից թզբեխի փոշի ենք բերում։ Լավ է, Հա, նորմալ է։ հա։ Երաժշտություն սիրում ես, Սյուզի երգերը սիրում ես։ Վայ, բա էդի հարցը որ տալ եմ ես, ընկեր։ Երաժշտություն։ Ես երբ որ աշխարհիկ կյանքի մեջ եմ ապրում, երբ որ հողի վրա եմ, Սյուզի երգերն եմ սիրում, բայց այն որ հողից կտրված ենք, մի քիչ օդերում ենք, Ինչ ես լսում։ Մոցարտ եմ սիրում։ Մոցարտ։ Հա, Մոցարտ։ Ա, երևի լավ կոմպոզիտոր է, լավ։ Չէ, ապե, լավ կոնֆետ ա, որ կիշտա ա, բացում ա, ամես թզում ա, ապե։ Պատմի դե, պատմի, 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 տեսնենք ոնց ես, Յա, պատմի։ ալալս, կարող եմ մի հատ է թուղթու գրիչ դեմ տաս, ասես գրի, ապե։ Չէ, դժվար։ Էս բաներ ասում, քուրս մեկ-մեկ գիտե որ ես Էս այդ կաբինետը չի, լավ։ Ինչ կա Հայաթում, Հայաթում Դե ինչ կա, Հայաթում ինչ կա, աբջան, դե ինչ պետք է լինի Հայաթում, ապ, սաղ նույն ձև, այն օրը իրիկնեց տունը ինձ լրբացրել է, ապը, մեկ է ջոգի որ հոգնած կլնեմ, ասեցի ինձ մի հատ հանեմ դուս ման տամ իմ ակուրոտին, ապեր ինձ հանի դուս, ինձ ման է տալի ինձ, ապը ինձ սեմուշկա չրթցրեցի, պիվա խմցրեցի, ապը, մեկ է ջոգ եմ, ապը, մեկ է եկել ա քուչեն կայնել, ապը, մաշնի բռները դացել ա, Ինչ։ Դե դռները բացել ա, էլի։ Գամը զլել ա, Ինչ։ Դե մագը զլել ա, էլի, ու ցկը դկը, ցկը դկը։ Դե դկը ցկը, էլի, դկը ցկը, ապը։ Ատե, ապը, գարունը տվեց գլխիս, ապը։ Հալալը, սենց նայ ասի, արա, այ ջայլ, հլա մոտ արի կամաց, կամաց, մոտ արի կամաց, կամաց։ Թե չէ որ ես եկա, տեկը ջոգես թե այդ մաշնիդ գլուշիդ էլ իշքան մեծ ա ու անհարմար, այ Լավ, ձեռի պարզ է, շինած։ պարզ է։ Վերջ, ապը, այտենց, Ու էլի։ փաստորեն կռիվ ղալմաղալ արեցիր, ոնց որ Ամշան, ապը, այդ մակարդակը չկա, այդ պահերը արդեն չկա, մեռնեմ ջանիդ, մեր քուրը ինչ կմտածի, ցավոտ։ Ռուզան Ավետիքյան ճանաչված և սիրված Մեր Ռուզան Ավետիքյան քորիկը, իրա ցավոտ անեմ ես, դու պրոբլեմ չունես։ Լավ, ինչ արեցիր։ Վերջ, ախպեր, մոտիկացա երկու բառ զրուցեցի, ապը, մինչև ծնունդս եկավ։ Այսինքն ոնց ծնունդդ եկավ։ Դե, ապը, վերջը հանեց մագու բանտաժները դաժան ապորը նվեր տվեց, ապը։ Ծնունդդ այդպես եկավ։ Լավ։ Ապը, այդպես էլ է։ Պարզ է, հասկանալի է, հասկանալի է։ Շենքից ինչ կա։ Արա շենքի անունը Մետո, ապը։ Ինչի՞։ Արա։ Մետո, ընկեր ջան, դարել ենք շենքի վիշիլկեն, ապը։ Այսինքն։ Արա ով ինչ ունի, ուզում է կախի մեր վրեն, ընկեր, արա։ Այսինքն ինչ ա եղել։ Արա հալալս, ախպեր, արա, կաբելը խփում ա, ասում են դու ես խփել, ապը, արա։ Շենքը մեկը բեղ ա պահեմ, գալիս են մեր տունն են օբիսկ անում, ապը, ասում են ուր ես պահել, խի ես պահել, ոնց ես պահել, ապը։ Պարզ է։ Չեմ ջոգում, ընկեր ջան, ախպեր, արա։ Այդ մեկը քիթը վազում ա, ասում են քեզնից ա փախնեմ, ախպեր, դու ես վախցրել, ընկեր ջան, արա։ Արա ամենաապետի գիտես որն ա, ապը, լիֆտը մնում ա, ասում են հերը դու ես, Լավ, ապը։ պարզ է, Ոնց կլի դες, ընկեր ջան, բայց մոռանում են, ամժան, մոռանում են, որ էս տղեն էր, որ հարևանի զալեն տարել էին, ես եմ գնացել վազ վրա տարել, ապը, ապա ոնց, ապը, որ Գուրգեն ձայ սիրտը կայնել էր, էս տղեն ա տարել, աթոռը տվի, ասել ա նստի, հոպարի սիրտ, ապը։ Մոռացել են, որ Արտուշի կոստյումը փոքր էր, այս տղեն ա քուչում ասել, որ բան չասեն, չնեղացնեն, մինչև չմեծանա, իրա հարցերը չլուծի, ապը։ Ատենց հալալ ես, դու էլ ասում ես, Գիտես ինչ, երևի փոքրուց դաստիարակելու, ասենք, Ճիշտ ես ասում։ Ռուզան Ավետիքյան քուրիկ, ինքը ճիշտ է ասեմ, իմիջիայլոց գիտես, չէ՞։ Մարդ պիտի իր երեխուն փոքրուց դաստիարակի, թե չէ մարդիկ կան, փոքրուց իր երեխուն տալիս են, ենթադրենք, գիտարի, երեխուն տալիս են դաշնամուր, երեխուն տալիս են, նու լավ, անենց բան չի, բայց դե ջութակի, բայց մարդիկ էլ կան, փոքրուց իրանց երեխուն դատի են տալի, Ռուզան քուրիկ ջան, բա տենց ոնց է, էդ ինչ պարապմունք ա, էդ ինչ պիտի սովորի, ընկեր։ Իսկ շենքի լիազորի հետ պրոբլեմներ չես ունենում։ Ապե մեր քուրս դե, թե չէ մի երկու քաղցր բառ կասի։ Դրա անունը вообще մի դու։ Արանգել ջան, երբ տենում, ապե, ալելս գիտես ինչ ասում, ասում է դու երբ ես փախնելու։ Տոյները ջղայնը ցարասի մարդուտ հավեսը քեզանից փախնի, այ Վազովսկի արա։ Այ Վազովսկի արա։ Ասում է երբ ես փախնելու, խետի որ օրենսդրության մեջ է գրած։ Դե դա պարզ է արդեն։ Դրա համար դու մի քիչ ուրիշ բաներով զբաղվի, ասենք այն ռեմոնտիդ գործերը ոնց են։ Ռեմոնտը դե տոները սկիսատ է մնացել, էլի, հալալս։ Արհեստավորներ բան չես բերել։ Բերին ապե, ընկերները լավ գրեֆ արին ապե, եկան էս մի բրիգադ եկավ, արա, ընկեր ջան, մեջները շնչավոր առարկա չկար, նատուրի։ Այսինքն։ Մեկը եկել է բաթե դաժանի կապեր, ես կարամ տանդ կաֆելը խփեմ։ Արա ասում եմ, արա ում տան կաֆելը խփես, արա, արա դու որ այդ կաֆելը խփես, դու այդ խփածի աչոտը կարաս տաս, այ մետլախ։ Արա կարաս դու դրա ասում, արա ում ինչ է ասում, արա իմ տան կաֆելը խփի, արա։ Ինչ է, ուրիշ ինչ արհեստավոր է։ Ուրիշ ինչ, ապե, մեկը եկել է, բա ուզում եմ տանդ մեջ ինտերնետ քաշեմ, ասի, արա, բռնել ես տալի, այ կուկլուս կլան, արա, իմ տան մեջ ինտերնետ քաշես, արա, հոտը մոտը կընկնի, արա, այդ ինտերնետը գնա պատվալը քաշի, արա, առանձին հետևից ես ընկած են, արա, ես կի իմ տան զուգարանի ջուրը չեմ կարեմ քաշեմ, ախպեր, գալի բռնում են, ընկեր ջան, արա, ինտերնետ քաշեմ, արա, այդ կատլետի թոռ, արա, գժվել է։ Լավ, եթերում ենք մի քիչ ավելի նուրբ արտահայտվենք այն։ Քուրս ներող մեռնեք ջան, ես մեկա քեզ շատ եմ սիրում ու դու պրոբլեմ չունես։ Լավ, ուրիշ ինչ արհեստավորներ կային։ Ուրիշ ախպեր ջան, այն մեկն էլ եկել է, մի հատ մալարա ինչ է էս։ Մալյար։ Հա, դե, в общем, դրանից էլի։ Եկել է բաթե դաժանի կապեր, էս պադեզդիդ մուգ կապուտ գույնը մի տեսակ այնց տխուր է, ինձ ասում, հալալս, ասում էս պադեզդիդ մուգ կապուտ գույնը տխուր է, բեր մի քիչ բացենք։ Արա ասի, վայ արա, արա ասի, էդ ում պադեզդի մուգ կապուտն ես ուզում բացես սարքես գալուվո, արա։ Ասի, կտամ գլուխը տնես կբացեմ, արա, որ բացման արարողությանը նախագահան կգա, լենդը կկտրի, արա, գժվել ես, լավ, հասկանալի է։ Ինչ է ասում, արա։ Ուրիշ իսկ դիզայներ, դրա համար դիզայներ են դնում։ Միջև դիզայները, ընկեր ջան, միջև դիզայները։ Եկավ մի հատ էլ մալար եկավ, բա թե դաժան ապեր։ Ես կարամ քո տան աբոյները կպցնեմ, բա, արա, ասեց կպցնեմ, արա, էդ ում տանը բան կպցնես, արա, ընձի ասեմ, ջոգամ ես, արա, էդ ում տանից բան կպցնես, արա, սաղ կյանքը սատկած էշ եմ, մագալի աբոյները կպցնեմ, արա, էդ եկե ինձ ասեմ, տանդ աբոյները կպցնեմ, արա, ջոգամ ես, ընկեր ջան, արա, հալալ ես, արա։ Իսկ ես դրա համար ասում դիզայներ բեր սկզբից։ Բերին ապեր, էդի ոնց որ մի քիչ են պադեզդի են բաց կապուտից էր, էլի, ապեր։ Դա մի անգամից աչքիս Ալեն Դելոն էր, Ալաբուլա։ Դե այլը դրանից ապեր։ Եկել է, ինձի ասում է, պտի տանդ, ասում ես քորս ինչ է, ինձի ասում։ Ասում է, քո տանը պտի նենց անենք, սաղ իրար հետ խոսա, հալալը, ջոգում ես, պտի սաղ իրար հետ խոսա, անեն սաղ իրար հետ խոսա, արա, ասում եմ, էդ ում տանը պտի խոսան, խոսքու զրույց անեն, արա, էսի օջախ ա, արա, այ Վալտեր Սկոտ, արա, ասում եմ, էսի օջախ ա, արա, խոսալու բան ունեն, ապե, թող էնեն էտան գերեզմանները խոսան, թող էտան գեր խոսքով կհասկնան, կհասկնան, չէ, դրան ձևեր կա, թք, թք, դշ, դշ, վախ, վախ, ոտես, ոտես, ջայլ, ջայլ, մեռավ գնաց, ասում եմ, իմ տանը պետք է խոսքի զրույց անեն, ապե։ Իսկ դու ինչ հեռախոս ես պահում, մեզ հետաքրքիր է երևի։ Ձեռի հեռախոս չեմ պահում, քուրս։ Բա ինչ ես պահում։ Ես ղուշ եմ պահում։ Ղուշ։ Էս ո՞ր թիվն է։ Ոնց ախպեր, արա, համի ձեռի հեռախոսներ, անգել ջան, լսում են, ապե։ Հա, որ զանգում են։ Հետո ղուշը ավելի նադոժնի, էլի, մեզ ինչ ա պետք, ապե, քսիֆը տանի, քսիֆը բերի, ապե։ Ու դու նենց չմտածես, էլի, որ նենց, ես նենց հետ ընկած տղա եմ, ապե, ինչ վերջի մոդել ղուշ կա, ես ունեմ, ապե։ Օրինակ։ Բացովի, փագովի ղուշ ունեմ, ապե, լիֆտով ղուշ ունեմ, այն բաներից էլ ունեմ, հալալս, այն որ սենց մատերով սենց մաժմժում ես, ինչ ուզում ես անում։ Touch screen, touch screen։ Ա, էլի, վրան էլ գրած ա, բանը, iPhone։ iPhone։ Ա, դե էլի դրանից, էլի։ Ունենք, ընկեր, դրանց, պրոստը այդ Ղշերը մի հատ անհարմար մոմենտ ունեն, ապե, SMS-ի պահն է էդի։ SMS, SMS-ի, հա։ Իսկապես հետաքրքիր է, ղուշով SMS ոնց է գալի։ Ապե, դե հենց ծրտմա ջոգմս որ եկել անգեր SMS-ը։ Ես նույն կարծիքին եմ, որ ղուշն ու հեռախոսը նույն բանը չեն, էլի всё-таки ավելի հետաքրքիր է հեռախոսը։ Այդ պահի տակ ես քո գաղափարը մոմենտի տակ չջոգեցի, հարազատ։ Ուրս, ես ինչ ասում, դու ինձ կհասկանաս ինչ եմ ասում, կյանքի մարդիկ եք երկուսդ էլ։ Ղուշ էդի կարևոր մոմենտ է, հալելս։ Օրինակ, ինչու՞ Դե նայ, ախպեր, ոնց կարա լնի, ենթադրենք, անենց պահի տակ խաղաղության Sony Ericsson, չի կարա, չէ՞, ախպեր, ես խաղաղության աղավնի, ախպեր, ոնց կարան լնեն հենց մոմենտի տակ այնց երկու սիրահարված Nokia-ներ, կարա տենց բան լնի, բայց սաղունիկները լնեն, ոնց կարա մեր Հայաստանը մլնի, ենթադրենք, Մոտորոլա ձոր։ Այտենց լնում է, բայց աղավնա ձորը հո մերն է, ալալես, հո մերն է, դու գիտանք, չէ՞։ Կամ էլ երգի մեջ, հո չեն կարա երգը իրապեր։ Տիշը, տիշը, ради бога, տիշը, Samsung-ի целуется на крыше։ Ոնց կարա։ Հա, բիզնես, ինչ, դու այն ժամանակ ինչ-որ բան էիր ուզում ձեռնարկեիր։ Բիզնես էլ արենք, ախպե, բան արենք, ես ու զղկումիկը, մեր Իր ընկերն է, զղկումիկը, հարազատ ընկերներ են։ Ես ու զղկումիկը բան արենք, ախպե, գյուղատնտեսությամբ ենք զբաղվում, հարալս, հող ենք ղեկալը, սերմերն էլ Հոլանդիայից պատվիրենք եկավ, ախպե։ Վերջը, տենց։ Էդ ինչ սերմեր եք Հոլանդիայից բերել։ Չէ, չէ, էդի քո մտածածի շապ է։ Բա։ Բանը ինչ սերմ ենք բերեմ, ծիծակ կոշիկի սերմ ենք բերել, ախպե, ցանենք, ասենք ծիծակ կոշիկի գործ անենք, ախպե։ Բայց դե մեր ճակատին գրաշ չի, ախպեր, մերին խզբզած անգեր Ինչ է դա։ Արա ինչ ինչ լավ անգեր ջան, այդ պաստավշիկը նատուրի պաստավկա արես, Ինչ է դա, ծիծակ կոշիկի սերմերը ցանենք։ Արա անգեր ջան, լսեք էլի, դե մեզ հեռուստադիտողն է կասի, Ինչ տաղեն անգեր вообще ջան, անբա։ Ճշտից են Հա, չէ, գիտեմ, Ճիշտը տոսկի, որ ուզում ես իմանաս, չի էլ հիվանդանում, քուրս։ Հա։ Այնքան Բժիշկ կա։ Դե մի չխորանանք, վերջը։ Ինչ եղավ, մեզ հետաքրքրում է ծիծակ։ Ախպեր, չլավ, ընկեր ջան, այդ սերմը որ փուչուր է, էդի սերմ վաղ չի երևում, էլի։ Բայց որ մի քիչ մեծացավ, ապե ջոգինգ, որ սաղ մենակ աջ թայ, անգեր։ Սաղ մենակ աջ թայ էր, ապե, մնաց վրներս, ամջան, մնաց վրներս, անգեր, արա, սենց շի վարացես կայնել ենք, ապե, դե, ախպերությունը ինչքան կարեցավ, տուլի տարեց սրաները, վրա դե մնացածն էլ, ապե, տվենք մեր զղկումիկի պապուն, ապե։ Դե գիտես, մեր զղկումիկի պապը մի ոտանի է, էլի։ Էն մի ոտից թզբեխ ենք շինել, տղեկին ենք սաղին ղրկել, էլի։ Մի խոսքով, ապե, ուրդե կդրի կապը, հալալս, զղկումիկի պապը, ապե, Հասկանալի է, լավ, հասկանալի է։ Բարեգուն իրանց հոգու բագաժնիկոն վեշնի իրանց ճիշտը առաջ քաշելու համար տրոս պահող լավեր են, ապա։ Ոնց ես, ամջան։ Ոչ, դու ոնց ես, դաժան։ Ոչինչ, ապե, լավ ես, են լինդդ բորբոքված էր, հանգստացիր, թե հələ վրեն ատամ ունես։ Ունեմ, լավ է։ Դու այսօր լավ ես ոնց որ։ Լավ ես, լավ ես, ինչ լավ եմ, Լավ, արի նստիր, դաժանիկ։ Արա, նստեմ, ուր նստեմ, Չէ, ապե, տեղավորվի։ Ա, տեղավորեմ, ապե, Տեղավորի։ Ա, տեղավոր։ Նայած նստել միշտ է կհասնի։ Դու զգացիր, որ մենք հյուր ունենք։ Այո։ Ու դեմ գանձից անոթ է։ Մենք կարող ենք մեր զղկումիկենց օջախը մենք հանդիպել, տատու կամանդիրովկից գալու կապակցությամբ։ Այո, այո։ Զղկումիկի տատը կամանդիրովկա է։ Չէ, ապե, ընկեր, բանա, հոգեդարձ էր, լե, ախպեր ջան, ես դրան կամանդիրովկա եմ ասում, էլի։ Լավ, կարելի։ Արա, Հենց ոնց էլ ես հանդիպել։ լավ։ Հենց էլ։ Աջոկում եմ, որ դեմքը ծանոթ, այս է մազերը, բանա։ Չէ, ես ասեմ, ծանոթացնեմ, Կարինե Մովսիսյան, երևի էլ։ Ա, ուրախ եմ, Կարինե ջան, Ես էլ եմ ուրախ։ Բա Մովսիսյանը ուր ա։ Ինչ Մովս, ասեմ Կարինե Մովսիսյան, Ալելես, որ ասում ես Կարինե, Կարինեն ըստե, բա Մովսիսյանը ուր ա, ալելես։ Ցավդ տանեմ, Կարինե Մովսիսյան, անուն Արմեն Վարդանյան, Կարինե Մովսիսյան, անուն ազգանունն է։ Ա, դե ով ունի ձեր հնարավորությունը, ալելես, անուն ազգանուն ունեք դուք, լիքանես, թե մենք անես, որ դաժանենք անես, ամազես մամա, չէ։ Լավ, լավ։ Կարինե, ես, Լավ, բա ինչ լավ, մի րոպե էլ։ Ամջան, ես դու ես, Հա, բա ով ա։ Արա, վայ, հորս ոնեմ, ես ինչ լավ եմ, ապե, արա, արա, ես ասում եմ, արա, ես ինչ ա, ալելես, Ինչ է, ես եմ։ Արա, մեռեմ ջան, դրա ձենը, Քոն, անգեր ջան, արա, բայց մատ, բայց կարեկան ապուշ զղկումիկը ագնոսներիս հետ խաղամ, է, ապե, սաղ կանալները խառներ, ապե, արա, քու ձեռն եմ լսում, հալալ ես, բայց դեմքի տեղ են Ռեգինա Դուբովիցկայի երեսն ա երևում, ապե։ Շատ լավ, Ռեգինա Դուբովիցկային չարաչում։ Արա, բա գիտի, խնդալու բաներ ա ասում, Հա, բացում։ Արա, վեզան, արա, Լավ, ինչ կա, չկա, հայաթում ինչ կա։ Հա, դե հայաթում ինչ կա, հալալ ես, արա, մեռնեմ ջանիդ, արա, արդեն դանակը, բանակը, բանը սա հասավ ոսկորիս, ընկեր ջան, արա։ Բանակը հասավ, դանակը հասավ ոսկորիս։ Չէ, ախպեր, բանակը հասավ ոսկորիս, Այսինքն։ ախպեր։ Այսինքն ինչ, ախպեր ջան, մեր ոսկորիկին տարան բանակ, Դե ախպեր։ բարի ծառայություն չէ, հայաթում ընդհանուր ինչ կա, էլի Ադի նույն սա վիճակ։ նույնն է, էլի։ Սա նույնն է, ընկեր ջան, ոնց որ չես իմանում ոնց է, ախպեր ջան։ Հարևանի հարսը, ախպեր ջան, հոտել է, ասում են դու ես մեղավոր, ախպեր, որ այդ աղջիկը դարել է հույրանոց, ախպեր, ով ասես մոտակալեմ այդ հում, ախպեր։ Ախպեր ջան, ինչ ասեմ, հայաթի պուլպուլակի ջուրը կտրվում է, ասում են դու ես մեղավոր, ախպեր, ընկել է քո ջրերը, ախպեր ջան, չի պարապ է, գնացել է, կտրվել է, թե չէ կընդունվեր ինստիտուտ։ Ախպեր ջան, արա, ես չեմ ժողում, արա, հարևանի տղեն դարել է աղանդավոր, աղանդավոր է դարել հմետ, ասում են դու ես մեղավոր, դու ես այդ աղանդավորի դեմի տան տարեն, որ չտաներ կդառնան տաղանդավոր ու կարող է դաժե դաշնամուրի ստացել, էլ դոնգ, արա, ես ինչ լավ եմ, արա, արա, բայց մոռանում են, էլի, մոռանում են, այդ ես դու էլ երևի մոռացած կլինես, դու բանից ոնց ես աշխարհագրությունից։ Աշխարհագրությունից դե նորմալ էլի, դու լավ ես աշխարհագրությունից։ Այն մեռած ծովը գիտես։ Հա, գիտեմ։ Ասում են դու ես խփել, ախպեր, արա, անգեր ջան, ախ, էդի ո՞ւմ, անգեր, հա, բայց ագին բան մոռանում են, է, Կարինե ջան։ Օրինակ ինչ են մոռանում։ Դե որ հարևանի ադիկալոնը ցնդել էր, այստեղ են ձեռից բռնեց տարավ հոգեբուժարան, ախպեր, ես ասեց, ամե ադիկալոնը, էլի, ցնդել է, ամեն ցերեկ որ դեղեր է, բան է։ Դաժան է։ Հիմա շոկ է, հայաթում եք մնում, թե դուրս եք գալի Չէ, քաղաք։ ախպեր, դե մի շոկ է, այն օր օրինակ դուրս ենք այնացել, մեկ է մեծ գյադա ենք, հա, մոտիկցում, ալալս, բեսամթ մուգ, ախպեր, բեսամթ մուգ։ Երևի, բանը, նեգր, սևամորթ էր երևի։ Արա, ախպեր, էդի հաջորդ օրը ջոգինգ որ էդի նեգր էր, բայց այդ պահին, ախպեր, ընես լավ ենք, որ մեզ տված դրա լուսերն են տարել, ախպեր։ Արա, մի ութ էր, արա, Հետո ինչ արի։ Հետո ինչ, ախպեր, ասենք, էդան Կարենե ջան, մի հատ էդան քաղաքից դուրս, էլի, մի հատ Մաքոնոտից, բան, Որ կողմ գնացիք։ Ասենք, էդան ռայոն են, Կրասնի են, բան, էլ են, Կրասնոսելսկի կողմերը, վերջը նստանք մաշինեն, սենց ջան ասելով, ջան ասելով, ջան ասելով, ջան ֆսալով, բանով, սենց սիրուն, սենց Գնացիք Կարմիրի կողմերը։ Հա, գնացինք Կարմիրի կողմերը, ոչ սենց մտանք Կարմիր, մեկ էլ ալելս։ Գայու ավտոն եկավ լարեց, կայնացրել է, բա թե պտի ակտ գրեմ։ Արա, ասում եմ, այ քու ջանին, մեռնեմ, այ սերժանտ ապերս, արա, մեռնեմ, քո ընկեր ջան, ինչի իմանաք, ասում է, Կարմիրի տակ չկայնաք, ասում եմ, ապեր, բայց անդեսում, այդ անֆոր չկար, ալելս։ Ասում եմ, կապ չունի, պտի Կարմիրի տակ կայներ, ասում եմ, որ Կարմիր, ասում եմ, որ գրացել Կարմիր, դրա տակ էլ պտի կայներ։ Իսկ դու չգիտեի, որ խստացել են հիմա, լյուբոյ Կարմիրի տակ պետք է կանգնես, կապ չունի, ով ուզում է սրա, Կարմիրի տակ պետք է կանգնես։ Արա, դեր ասեմ, կյանքը դարավ սվետաֆորի գույների նման, հա։ Այսինքն ոնց։ Այսինքն դե ինչ, ես վեշնի դեղին հագած, ախպեր, կարմիրների տակով անցնում եմ ու լիքը կանանչ եմ տալի դրա համար։ Լավ, դու ինչի մեքենա չես առնում, քեզ 20,000 մի հատ լավ Mercedes կամ BMW, ինչի չես առնում։ Էս ինչ ես ասում, հարելս, Կարինե ջան, էս ինտենց չի ասում, ոչ չունեմ, ախպեր, ունեմ։ Ահա։ Ահա, էդ ի՞նչը։ Ինչ, ինչ, ախպեր, մի Mercedes-ի փողը ստե եմ լցել, ախպեր ջան, մի BMW փողը լստե եմ լցել, ախպեր ջան։ Բա ինչքան ջորի Նիվա ու 24 եմ ներս արել, հոգուս թոքերից գարաժը։ Բա ինչքան մարշրուտնի գծեր եմ քաշել քթերս, այնպես որ մենք տրանսպորտից չենք նեղվում, հարալ։ Հասկանալի է, հասկանալի պատճառներով ես նմանատիպ հարց քեզ չեմ ուղղում, որովհետև, այո, լավ։ Ես խնդամ, ջան, ջան։ Անենց այդքան խնդալու բաներ եմ ասում։ Լավ, լավ, արի ես կողմ։ Լավ։ Բիզնեսից ինչ կա, նորություններ։ Այ ինձ ես հետաքրքրում է, ինչի դուք գյուղատնտեսական ուղղությամբ բիզնես չեք անում։ Անում ենք, ես ու զղկում ենք, Զղկում եք իր անգերն։ Հա, իմացա։ Արդեն իմացար տատիկի հետ կապված։ Բան ենք արել, ասենք ծիրակի այգիներ, բան։ Ծիրակի այգի։ Ա, Ծիրակ, ո՞ր է։ Ծիրան արդեն անում են, ասենք մենք էլ ծիրակ աճեցնենք, աղբեր ջան, բայց դե մի բան ջոգի, հալալս, որ այդ մեր այդ ծիրակի մոմենտից հետո կարող է իմ զղկումիկի մեկ էլ մեր բուշ աղբոր հարաբերությունները մի քիչ բան էլ Ինչի՞։ նվազում է։ Արա դե ասում են, էդի ծիրակը չի սիրում։ Հասկանալի է, լավ։ Աղբեր, դե համը մենք էլ դեմ չենք էդա, վերջը ասիչ տղա է, էլի, էնդե Իսկ Հայաթում ինչի մի հատ բուդկա չեք դնում, շրջապատով տղեկ եք, մի հատ սուպերմարկետ տնեք։ Այդ նրանում ես, հալալս, դու էլ ես մտածում ուրիշների նման, սուպերմարկետ այդքան կա, բայց ես ու զղկումս, արա զղկում լսի, արա, այ քաչմաչոն, արա, լսի, արա։ Ինչեր են էլ այդ քաչմաչոն։ Աբեր, էդի չեմ ջոգում, էդի դու պիտի հասկանաս գաղափարի լեզուն, ապե, ես չեմ կարող։ Հասկանալի է, լավ, հասկանալի։ Լսի։ Կհասկանանք մի ձև։ Վերջացա, վերջացա, վերջը, սա սուպերմարկետ են բացում, հալալս, հարազատ ջան։ Մենք էլ որոշենք մեր քուչեն մի հատ պրեմիում մարկետ բացենք, ռեգուլյար մարկետ բացենք, վերջը մի հատ դիզել մարկետ բացենք։ Դիզել մարկետը ո՞րն է։ Էդ են ա, հալալս, են որ մարդիկ կան, որ իրանց կյանքում չեն դիզել, բայց իրանք էլ են կարող Ի վիճակ պատահի լինել։ մի տե պահի տակ ֆիքսած պահերով ուզում են լավ թանկանոց կալբասեղենից ուտեն, բա։ Հեռուստատեսությունում քեզ պատկերացնում ես։ Ինչ ասենք, Արա, անգեր ջան, արա, ես ինչ ես խոսում, ասենք, արա, մեր թոք շոու վարես, թոք շոու։ Թոք շոու։ Էդի Թոմեր քյափութը վարի, Ինչի՞։ մի հատ թոք ունի։ Այլ հա։ Լավ, եղանակի տեսություն վարես, պատկերացնում ես։ Այդի դզմա, այդի հալալս։ Ոնց ես պատկերացնում դու եղանակի տեսություն։ Եղանակի տեսություն։ Հիմա Չես դերն պատկերացնում, չէ՞։ Եղանակի տեսություն պատկերացնում եմ։ Բայց քո վարելով Քո չէ։ վարելով, Էսո վարեմ պատկերացնես, մեռեմ ջանը։ Հələ վարել է։ Պատկերացրեք, ախպեր։ Է որ ես կայնացան, հետևում մի հատ ես մի անգամ քաղաքների անուններ ագլացման, թվեր են ինչ որ նենց նիզաշտո։ Վերջը, սենց ես ես կայնացան, դաժան ավերը կայնացա, նայ։ Ու սենց, այս սենց, մի տեսակ սենց պիտի անես, չէ, փեդի նման մի բան ա ձեռը, սենց։ Տաշկենտում գիշերը 40 աստիճան տաքություն, ցերեկը 40 աստիճան տաքություն, Հոկտեմբերանում, ստե այդի, в общем, յարմ ստե, հոկտեմբերանում գիշերը 40 աստիճան տաքություն, ցերեկը 40 աստիճան տաքություն, Հոլանդիա տեղ Ամստերդամ, Ամստերդամում գիշերը 40 աստիճան տաքություն, ցերեկը 40 Բայց ինչի, ինձ հետաքրքիր է, ինչի գիշեր ցերեկ կարելի է Տաշկենտ, Հոկտեմբերյան ու Հա, ինչի 40 աստիճան գիշեր ցերեկ։ Ջան, մի երեք օր գիշեր ցերեկ լավ արև ա պետք, ապե, որ անցի, որ շիրեք ինձ, որ ձյանդ բռնի, արա, ախ, Հասկանալի է։ Դու ինչ բիզնես կառաջարկես, ինձ ես ու դու համատեղ բիզնես։ Մոտիկ եկենք չլսեն, էլի։ Բան կա, այն հոլանդացի մի հատ լավ տղա կար, նկարիչ տղա էր, այն Վան Կոնգին հիշում եք։ Վան Կոնգը Հա, ախպեր։ հա, հիշ։ Դրա նկարներից կան, կարող եմ ուզենք։ Վան Կոնգը ով է, բայց իսկ Արա ոնց ախպեր։ Դու Վան Գոգի հետ ես, թե Վան Ժան Կոնգի հետ է։ Վան Կոնգը ով է։ Վան Կոնգը, ախպեր, ոնց չես իմանամ, ախպեր, բազարի ժամանակ ականջը կդրի սարքին Չոբանի Վան թե Կոնգը։ Վան Դամի հետ։ Հա, Վան Գոգի հետ է, դու ճիշտ ես ասում, հա։ Կամ Վան Դամի հետ։ Վան Դամը։ Բայց հա։ Չէ, լավ, Վան Դամը, Ջհանդամը, եկեք շարունակենք, Ավելի այո, պես հարմար ենք։ Ասում եմ, դու արվեստից, քանդակագործությունից բան հասկանում Բա ես։ ոնց չեմ ջոգում, հալել ես, ոնց Օրինակ։ չեմ ջոգում։ Օրինակ, Օրինակ, այդ վզի ցեխը, չէ՞։ Ահա։ Արվեստի գործ է։ Բա իհարկե։ Էսի գիտես ով ա սարքել։ Ով։ Էսի Զովկոմիկի տատը, որ կռիտի էր նստած, ապե։ Այ տենց իրա ձեռով 8 տարվա ընթացքում սա հատիկ, հատիկ հավաքել է, վերածվել է ապորը։ Հասկանալի է։ Բա Իսկ ո՞ր։ դու ուրիշ ինչ գիտես քանդակագործությունից։ Գիտեմ, ապե։ Նախ քանդակագործությունից ես լավ եմ, արա այս զղկումիկս հո չի քանդակեմ դաշնամուրով։ Արա մեռում եմ, են բանանան դին, են բանան, անենց լավանը բանան։ Չէ, իսկ դու ինչ ես, Ա, ես հասկանում եմ, ախպեր, օրինակ, հիմա մի հատ բան ցույց տամ, կանանք ժողենք, էդի ով ա։ Այ, նայեք, հələ, այս ասում մի հատ արձանի նման մի հատ բան կան, այ, օրինակ, էսի հիմի հալոն էր, էս ում արձանն եմ ցույց տալեմ, այ, էսի, հիմա, անենց, Ասես մեծոց սուս տվեք, որ սաղ տենան, էլի։ Այսպես, այն որ այսի, ում արձանն ապե, ումն այսի։ Դե ենթադրենք չենք պատկերացնում։ Ախպեր ոնց, էսի Ռոդենի Բիթի արձանն ապե։ Մտածողի արձանը։ Ադե մարդ պիտի Բիթի լինի, որ մտածի, հալալ հասկանալի։ Աչե Բիթի մարդը ոնց կարա մտածի։ Ու գիտեք էդի ոնց ա եղել, էդ որ Բիթի անգե էս գյադը։ Էս նստել ա, նստել ա, ասես, նստել ա մի ժամ, սպասել ա 2 ժամ, 3 ժամ, ունես ոչ մի ձենձում, ոչ էլ տեսացնեմ ա։ Արա հետո այդի սենց Բիթին գարա ոնետի ռեհան էր, ապե։ Ու Ռոդեն իրեն այդտեղ նկարագրել ա։ Հասկանալի է։ Մոմենտի Հասկանալի է։ Ինձ թվում է Այդքան խնդալու բան է, եմ ասում, այդ է։ Լավ, այ։ Հատես հաղորդայնից հետո կմնաս կիզեմ երկու բան եմ ասում։ Ես սենց մի հատ սովորություն եմ, որ սենց լավ սիրուն մարդիկ, լավ երգիչներ է գալու, երգում է զապիս եմ անում, էլի դու երգի ես զապիս անեմ, էլի համրեմ եմ ջանից, հա? Եղավ։ Հետո կլսենք մը ոչ եմ, դավայ։ Ծափահարություններ լսում ենք Կարեն Մովսիսյանին։ Արա զրկում ենք զապիս անա, արա։ Զրկում է զապիս անա, արա։ Գով դաժանիկին, գով։ Ամենադաժան պարը։ Վայ, դու մերսի, Կարեն Մովսիսյան, Խորիկ ջան։ Բայց ձայնագրվեց։ Աբաբա, Սամի։ Մի հատ լսենք։ Մի հատ լսենք, Ես խնդրում եմ լռություն ամբողջովին տաղավարում։ Տենանք հələ, տենանք հələ ոնց է զապիսը, բայց դու մոլադեց։ Արա զգում եք զապիսը, արիր արա։ Այ քեչ մեջ ինչունով։ Երգը կոչվում էր Գովք դաժանիկին։ Գովք դաժան, լսենք, լսենք մի րոպե։ Ոնքեր ունես կամար, այտեր ունես սիրան, հասակ ունես ինար, դաժանիկ Ինչ լավ էս երգը։ Ոնքեր ունես սիրան, Ոնքեր ունես սիրան։ Հա, Տիրան էս տարի շատ։ Չինար ունես տանը, դաժանիկ ապեր ուրես էտը։ Հիմա Կարենը զարմացավ, բացատրի ինչու է, իր հեռախոսը։ Չինարի բոյը, Չէ, արդեն ուրիշ բան է։ Ի՞նչն է պատճառը։ Հեռախոսը հալալը կապորտ ունի։ Իմ հեռախոսի մեջ դաժանի կապորտ է, էլի։ Է ոնց ես թյունինգ անեմ, սես, ով ինչ է, Ես համապատասխան լինի, էլի։ Հա, բա ոնց, հա, էս է չիպ ունի մեջ, դրա։ Լավ, դաժանիկ, նոր ասենք, որ երգի ընթացքում շվացնում էին բակից, զղկումիկ են, քեզ էին կանչում։ Դու խնդրում եմ, Արա, եկել ես, է։ Ես, հա, նախ ուղերձով դիմիր մեր հեռուստադիտողներին, ուղերձով դիմիր։ Ուղերձը, այդ այսինքն, Ասա ինչ որ ասելու ունես, Ա, լիքը, սիրել է հեռուստա։ Այ, որ կամեր։ Որ կամերի մեջ ասեմ, ախպեր, որ կամերին պետք է Դե ասեմ։ որ կամերին ուզում ես։ Լավերի կամերը ո՞րն է, ո՞ր պետք է ասեմ։ Էս կամերին ասեմ։ Բարի ոնց ես, լավեր ջան։ Դաժան ապեր եմ հեռուց է ջանի։ Ես մի հատ պիտի ուղերձ անեմ, պիտի ասեմ, էլի, նենց, պայտակ մոմենտի մոմենտով, էլի։ Շատերը մտածում են, որ այս կյանքում էլ գաղափար չկա, մենակ մախ ա, բայց ով որ մտածում ա, որ կյանքում գաղափար չկա, մենակ մախ ա, էդի ախմախ ա։ Իսկ եթե մենակ մախ ա, դրա վերջը թող մախ ա, ու չնայած լիքը շախ ա, բայց մեր ճիշտը անվախ ա ու անկախ ա, ու էդի ոչ Մոցարտ ա, ոչ Բախ ա, էդի մեր ճշտի ի՞նչն ա։ Ռազմախը։ Ռազմախը։ Բարեգոն, նրա կուսակցության բա իրան լավ տղուտեղ չդնող լավ էր են, աբե։ Բարև, Դաժան։ Ես ամժան, Լավ եմ։ Ոնց ես, աբե, այն ծակատամդ պլոմբիր, թե էսկիմո, աբե։ Դե կարող եմ բրինկետ ընկեր, բա։ Լավ ես, լավ ես։ Բուժել ենք։ Աբե, ալալի ջան, բանը գունց ես, դաժան աբե, մոնիկը ջան, կարոտել եմ ձեզ, ջան, ջան, աբե։ Լավ, Դաժան, մենք շատ ուրախ ենք, որ երկար հանդիպումից հետո բացակայեցինք, երկար բացակայությունից հետո հանդիպեցինք, խնդրեմ, Կամաց խոսա խարաբ եմ ըլլի։ Խարաբ չես։ Նստի։ Նստի։ Արա, ուր նստեմ, ուր Չէ, տեղավորվի։ Համենամ։ Համեն, օ, համեցիր, լավ բառ է։ Դաժան ապերա, Այո։ համենա, հավուլ է։ Շատ հետաքրքիր հյուր ունենք այսօր մեր տաղավարում, Սոնա Շահգելդյանը։ Բարև, Սոնա, քորս, բարև, ցավոտ Ինքը շատ կնոմեցա և ռիցր անձնավորություն է։ Լավ ես, Մերեն ջան։ Ես շատ լավ, դուք լավ եք։ Այ, սենց, այ, սենց, այ, սենց։ Բայց քո դեմքը ինձ ուրիշ տեղից էլ ա ծանոթ։ Մենք կարող ա մեր Զղկումիկենց օջախում ենք հանդիպել, տատու Լենինգրադի կապակցությամբ։ Կներես, Զղկումիկի տատը, էսա կասեմ, Լենինգրադ էր գնացել։ Դու չէ, հալալ է, ախպեր, այնոնը պրոստը վադացել էր, սկորը եկա, սիրտը բլոկադա Հա, արեցի։ դրա համար Լենինգրադ։ Ինչ կա, չկա Հայաթում։ Հայաթում ինչ կա, հալալ է, սրա, սաղ նույնն է, մեռնեմ քոնը, ախպեր, սաղ նույնն է։ Ինչ, այսինքն։ Դարել ենք մեր քոչի օպերան, հալալ է։ Ոնց օպերան։ Դե դենց, ախպեր, մարդ չեն թողում կողներս, կայնի մոտներս, անգամ, ախպեր։ Հասկանալ, էլի Հայաթում ինչ ելնում ա, ձեզ են մեղադրում։ Ինչ ելնում ա, մեզ են մեղադրում, ախպեր ջաները։ Հարևանի մարդը էլ չի ծախում, էլ չի խմում, էլ լևի չի է, թե ասում են դու ես մեղավոր, այ ես եմ մեղավոր, որ էդի մեռել ա ու էլ չի կարեմ այդքան բաներ անի, ախպեր, ով ա մեղավոր, ախպեր։ Հարևանը էլ մյուս մարդը, ախպեր ջան, բան անեմ, հալալս, կներես, էլի, Սոնա քորիկ ջան, շնանեմ, հա։ Հա, լավ գրական բառ է, հա։ Ասում են դու ես մեղավոր, դու ես փեդը գցում, ասում ես իձի բեր։ Մեկը չէ, չէ, ախպեր, ով ա մեղավոր, ախպեր, ով ա մեղավոր, ախպեր։ Հարևանի հարսը իր ունքերը քաշում է, ասում են դու ես մեղավոր, աղբեր, եթե ինքը այդպես կայֆ ունի, հալալս, որ իր ունքերն է քաշում, իրան հետ է դասում, աղբեր, ով է մեղավոր, աղբեր, ամեն իր ունքն է, դնում է, շորցնում է, քաշում է։ Մոռանում են, էլի, դաժանիկ։ Մոռանում են, բա ինչ են անում, Սոնա քուրս, մոռանում են, Պահքը վրա են, հա, գցում։ Բա ոնց, մոռանում են, որ էլ մի հատ լավ ընկեր ունենք, էլ Միքայելի Յանը տարել էր, այստեղ են գնաց, ասեց, տվեք, հետ բերեք, Միքայելի Յանը հետ բերի, նորից Միքայելը դառավ Միքայելյան, հալալ ես։ Բա մոռանում են էլի։ Մոռանում են, այն որ էլ մեր հարևան են, Լագոդը, սաղին քաշում էր, օրը քաշում էր, մորը քաշում էր, աղբեր ջան, Նատուն պապուն հալանս քաշում էր, արա, այստեղ են գնաց այդ Լագոդի Bluetooth անջտեց, աղբեր, Հասկանալ է։ սաղին քաշում էր, հալալ ես, հա։ Մոռանում են, որ այդ պանդեզդում լիքը մկներ էին առաջացել, այստեղ են դաժան ապերը, սանեպիդ կայանից մարդ բերեց, սաղի տների կամպյուտերների մկնիկները սատկացրին։ Հասկանալի է։ Ո՞վ է։ Այստեղ են է։ Հասկանալի է, Ջեմայից ինչ կա, ձեր ջուրը մի առվով չի գնում։ Դրա անունը մի տու вообще։ Այդ вообще դրա անունը մի տու, հալալ ես, աղբեր։ Այն օրը նորից ինձ տեսել, հա, Սոնա ջան։ Տեսել է, ասում է, լսի, դաժանի ենք, ասում եմ, հը, արա։ Արդեն լավ չես պատասխանում։ Լավ եմ անում, ահ, ասում եմ, հա։ Ասում է, լսի, դաժանի ենք։ Ասում եմ, ասա, ասում է, երբ պետք է քեզ մեկուսացնեն ես միջավայրից։ Դու ասում եմ, տո լսի, արա դու, այ կանալիզացիայի ջրահարս, արա։ Արա, լսում ես, Դաժան- լսի, ասում եմ, տո դու մեկուսացման մասին մի մտածի, դու քո մեկուսության մասին մտածի, արա, այ, արա, այ, ասում եմ, արա, այ հեծանիվի մշտական ունեցող ղափան։ Շատ հետաքրքիր է, բայց նա որ հյուր էր եկել մեր մոտ, նա որ հյուր էր եկել մեր մոտ, նա ասաց, որ քեզ 15 տարի են տվել, մենք իմացանք սկզբից նստեցրել են, բայց պարզվեց հիպոթեք ես վերցրել, ես հիպոթեք 15 տարով։ Այդ մոմենտը ճիշտ է ասում այդ մունդրիկը։ Ինչքան գումար ես վերցրել։ Այս լավ եմ, բայց ես, արա, ուզոս եք, դու լավ ես։ Դաշանիկ, ինչքան գումար ես վերցրել, եթե գաղտնիք չի։ Ինչքան գումար։ 15 տարով, այ ինչքան։ Հա, մեր ոպելը 1750 դրամ, հալալ է։ 15 տարով 1750 դրամ ինչի։ Այսինքն, գիտես, 1750 դրամը 15 տարի հետո, այդ այսինքն 800 000 դոլարի չափ ապե։ Այսինքն չհասկացա։ Արա դե ինչ կա չհասկանալու, հալալ ջան, որ ասեն շարունակվի, 15 տարի հետո 800 000 դոլարը Հայաստանում դառնալու 1750 դրամ ապե։ Ես գիտեմ ինչ եմ անում, Հասկանալի է։ էլի։ Իսկ հայաթում ինչ կա չկա, այս սուտ կլինի, որ ասենք այսքան ընթացքում մի կռիվ չես արել, մի ղալմաղալ չես արել, մի նենց հրեշտակի նման ես եղել, այսքան ժամանակ, այո, այո, սուտ կլինի, ասեմ։ Ճիշտ ես ասում, սուտ կլինի, որ այդքան այո, լավ ես խոսում, բայց գիտես, հալալ ես։ Ասա, հիմա ինչ է եղել։ Ինչ է, Սոնա քուրիկ ջան, դե։ Պատմի դեպքը հաստատ կա։ Ապեր, մի ընդհատի, ընկեր ջան, Չեմ քար կապ եմ ընդհատում, անում։ հարցնում եմ։ Վերջը։ Երեկ շարաչոր վաղտ կայնացենք, ես ու զղկում եք նա, զղկում եկը, մեր քյափոտը, մեկ է բուզուզիկը, Բուզուզիկն էլ էր ձերով։ Բանակից եկել էր, մեզի լրացրել ենք բեսեդքեն, դայաղ ենք արել բեսեդքի տրուբեն, սեմուշկեն շրթցրինք, պիվեն խմցրինք, քաշեցրինք, ծխեցրինք, տժեցրինք, ասեցինք, խոսեցինք, ջանեցրինք, լսեցրինք, ապե։ Արա, մեկ էլ ջոկ ենք, հալալ ես։ Մեկը, մեկը մի հատ սեփական տան գնի մի հատ եսի մաշնով, եկել է մեր հայաթում ճառավոր անում։ Բա, Ուզածն ա եղել։ բա, արա, էդ ինչ լավ դագոն կալանք, հալալ ես, դե չես պատկերացնում։ Ինչ արի։ Արա լսի, սենց տենամ մի հատ սենց մրջո, սենց մի հատ նես ջակի բուլուգի է, սենց մի հատ սենց չեսան դրած մազերով են որ ջայլներ կան, է։ Ես իմ ով էր դա։ Տենամ սենց դրանից աղբեր, դրան ասի, արա, ասի, արա, ասի հլա արիստել այ ջրծաղիկ տարած ձուկ, ասի հլա արիստել։ Ասի հլա արիստել, արիստի սենց եկավ էսի, արա, լա, սրա դոշերից բռնեցի, արա, սրա դոշերից բռնի, ուզում էի մատանուս ու զորը հիշատակ թողի սրա ճակատի, աղբեր ջան։ Բայց հո բան չի եղել, ղալմաղալ բան չես արել, բան, կին, բան, կողքերը մարդիկ չկային, հո չես հայհոյել։ Չէ, ալ, էս ինչ ես ասեմ, դաժան ավերը տենց բաներ չի անում, Բա ինչ արեցի։ Վերջացած է։ Մեղմ շոյեցիր նրան, չէ՞, ինչ արեցի։ Ինչ շոյեցի, ընկեր, Շոյել ու շոյ, շոյ։ Չէ, ախպեր, ես այդ վաղ անգլերեն ես խոտ տվի։ Առաջ անգամ եմ լսում, ինչ ասեցիր։ Ասեցի, տո լսի, արա, ice cream, արա։ Տո ասեցի, արա, ICQ, արա։ Տո ասի, արա, iPhone, արա։ Ասեց, դեմքը սենց անեմ, կեթաս կգաս, արա։ Բա ինքը ինչ ասեց։ Դե ինքը ինչ ասեց, ախպեր, արդեն վախվորավ է, դե։ Արա, ասի, այդ ձեռի շինած, արա, ով ես դու, արա։ Ինչ ասեց ինքը։ Արա, վախեցավ, ալել էր, վախեցավ էդի, մեկ էլ սենց անեմ, հետը սկսեց դուքով խոսալ այդ սակավաթիվը, արա։ Ասում է, դուք գիտեք, ես ում տղեն եմ, արա, ասում եմ, դե ով գիտի, քո մերս քիչ իմանեմ, դու ում տղեն ես, ընձնից ինչ հարցում եմ։ Արա, այ խոնավ, արա, խոնավ էր էդի, արա, արա։ Լավ, իսկ ինչ եղավ, հո չեք ծեծել այդ խեղճ երեխուն։ Դո չէ, ցավը տանեմ, ալալս, դու գիտես, դաժանաբեր է, թեմաների մեջ չկա Սոնա քուրիկ, ես կուլտուրական հետը մի երկու բառ զրուցեցի, ու ինքը եկավ է եզրակացությանը, որ էս դարում, այ հմի երկու հեռախոս պայել ավելորդություն է, լիքը փողեր ամ ուզում պետությանը։ Հետո ինքը հասկացավ, որ ավտոյի մեջ էլ ժամացույց կա, դրանով էլ կարա յոլա է թա։ Հետո ինքը ջոգեց, որ իրա շալվարի ցեպն էլ ա իրան հերիք, վզինը թիթիզություն ա։ Հետո ամենակարևորը, էդի շատ ջոգող ջահել էր, հալալներ ջան։ Էդի հասկացավ, որ հնդիկները շատ խոհեմ ու փիլիսոփայական ժողովուրդ են։ Ինքը ջոգեց, թե խի էդ ազգը պոպիկ ա մանգալի ու իրանց կոշիկ պետք չի։ Հա, կոշիկներն են մոռացել, հասկանալի է։ Թաղամասից եկել են ձեր տուն։ Հալալս, ուր դու իմացար, որ Դե չէ, հարցնում եմ, ես չգիտեմ, չեմ հետաքրքրում։ Նիգաձե շավուրդի են Ջեման։ Չէ, չի ասել։ Դրա են արա։ Չէ, չէ, ուղղակի հարցնում ենք, եկել են։ Հալալներ ջան, եկել են, հեռուստադիտողներ ջան, Սոնա քուրիկ ջան, եկել են։ Այն օրը տունը ինձ լրվցրել եմ, ինչպես միշտ, բեսամ ծովածացրել է, ասեմ մի հատ հաց ուտեցնեմ, չասի։ Ասի մի հատ, վերջը դուռը ծեծին, տենամ մլիցեքն են, եկան հələ ասի, ելը մի րոպե, ալը մի րոպե, օջախ եք մտնում, Օջախ։ Ճիշտ եմ ասեմ, հալալներ ջան։ Զորով էին, էլի։ Զոր, զոր էին եկել, ինչ եք։ Եկան լսման այ մարդ, այդ անմեղության ակնոցներս, անիդորի աչքերս, ասի ընկերներ ջան, հալալներ ջան, ինչ ալե, բա սրանք, մենք եկել ենք քեզի ձերբակալենք, մենք գիտենք տանը փող ես տպում։ Ասեմ եմ, ես ինչ եք ասում, ես ինչ եք վալետ անեմ, բոշկա է, գլոր եմ, տո ես իմ ինչ եք անեմ, բա չէ, վերջը սրանք օբիս մոբիս արին, Օբիս, հա։ Վերջը կտան այդ սարքավորումը կտան, ասում են էսա, փող տպելու սարքավորումն ա, հալալներ ջան, քեզ բռնում ենք, արա ասում եմ, հա, սարքավորումը կա, բայց ես փող չեմ տպում, ասում են, չէ, հեսա սարքավորումը կա, քեզ պիտի դատենք։ Արա ասում եմ, դե կարող եմ մի հատ էլ բռնաբարության հոդվածով դատել։ Ես սրանք ասում են, բա չէ, ասում են, բա չէ, դու բռնաբարություն չես արել։ Ասում եմ, հա, բռնաբարություն չեմ արել, բայց սարքավորումը կա։ Հասկանալի է։ Ես վերադառնամ, Դաժանիկ, մեր խոսակցության նախորդ թեմային այն երիտասարդին, որ ժամացույցը ամեն ինչը հայտնվեց ձեր մոտ, տենց որ նեղեցիք։ Բա որ։ Գիտես ինչ է, մի պահ ջոգել էր, որ ինքը հեսա ոտով, հենց Լոմոնոսովի նման տուն հասնել։ Հա, այ հիմա եթե նա այդ բանը զգար ու հանկարծ մեքենայի բագաժնիկից հաներ զենքը ու կրակեր ձեր վրա։ Անջելինա Ջոլին սիրահարվել ա Պապեն Պողոսյանի վրա։ Յանի ինչ ասիր որ։ Աբա դե դու մի հատ չլելիք բան ասեցիր, ասեմ մի չլող բաներ ես ասեմ, աբա Լավ։ ոնց կրակեր, ալալս, ո՞ւմ կրակեր, Հասկանալի է։ Հայաթի երիտասարդությանը ձեր բակի, մենակ ձեր բակի շրջանակներում եք տեսնում, թե ասենք փողոցում կարող է անցնելուց տեսնեք կամ ընդհանրապես, էլի, ասենք։ Ալալներ ջան, Սոնա քուրիկ ջան, հեռուստադիտողներ ջան, այն օրն ես մի հատ մանթրաժ եմ անգը։ Ահա, պատմի, այս Ես մի հատ հետաքրքիր է։ մանթրաժ անգը դաժանապերը։ Ինչ է, դե ասա։ Տղեկով լրված ենք քուչեն, ասինք բեսեդքեն խոտտանք իջնենք քաղաք։ Բեսմանք բեսեդքեն իջան քաղաք, ապե մութ էր արդեն, էլի գնաց էր, հալալս։ Հա։ Մեկ էլ տնանք մեր քուչի Չէ, աղջիկներից մեկը, արա քուչում, արա հանգիստ խելոք մտ, համեստ աղջիկ, ախպեր, էն Բաղրամյան փողոցի վրան արա սենց դոշերը բաց, սենց կայնած էր, հալա։ Հա, հասկանալի է, մասնագիտություն, հա, Հայաթ ուզում ասի Բաքվում համեստ է եղել։ Մոտիկաց ասել, ասի, Սոսանիկ, ասի, ես ինչ ես տե անեմ, խի ես տե կայնած, դու գոնե քու մերը գիտի, որ դու ստե կայնած ես, ասեմ, հա դաժան ապեր, հանգարց ընենց արա, մաման չիմանա, թե չէ գլուխս կջարդի, ասեմ եմ խի, ասում է, որովհետև ես իրա տեղն է, ես իրա տեղն եմ կայնած։ Այսինքն տարեկան բիզնես։ Վայ, աշխարհ, աշխարհ, ջրաշխարհ, արա։ Ու հատուկ ուղերձով ինչ թեմայով այսօր կդիմես հեռուստադիտողներին։ Սիրելի հեռուստադիտողներ ջան, դուք գիտեք, ես վերջերս, ես ասեմ, Սոնա քուրիկ ջան, լավ կյանքի փիլիսոփայություններ եմ ասեմ, էլի, հալալներ ջան, հարազատներ ջան։ Այսօր ես ուզում եմ ձեզ ասեմ, տղու ու աղջկա կյանքի փիլիսոփայության ամենակարևոր թվերը որն են։ Չհասկացա, տղու կյանքի, աղջկա կյանքի փիլիսոփայության ամենակարևոր թվերը Հեսա կասեմ, լավերի կամերը որն էր, որի մեջ պիտի ասեմ, հեսա։ Լավեր ջան, լսեք ուրեմն, տղու ու աղջկա կյանքի փիլիսոփայության ամենակարևոր թվերն են. 2, 1, 5, 9, 3։ Ներողություն, չհասկացա, 2, 1, 5, 9, 3։ Հա, հենց այդպես։ Այսինքն։ Այսինքն, նայեք, երկու հոգու մտքին մի բան ա։ Մոտավորապես 5 շաբաթ հետո իրանք ջոգում են, որ 9 ամիս հետո իրանք արդեն ելնելու են իրեքով։ Մի հասկաց, հա, որն է։ 2, 1, 5, 9, 3, հալալներ։ Երկու, ոնց է, 2, 1, 5, 9, 3, այսինքն երկու, հա, հոգու մտքին մի բան ա, իրանք մոտավորապես 5 շաբաթ հետո հասկանում են, որ 9 ամիս հետո ելնել են իրեքով։ Բրավո։ Բրավո։ Թզբեկ անգելեր գետին, լավ ախպեր ա գալու, լավ ախպեր ա գալու։ Քեզ կանչում էին նոր երկու հոգի սենց սև հագած, սենց արին, ասի, ինչ ասա, ինչ չգիտեի։ Ճիշտ ես արել, որ բան չես ասել։ Հա, ես զգացի, որ բան չպետք է ասի։ Ջանին, հալալներ ջան, ինչ ասեմ, դաժան ապերը մեռի ձեր ջանին, ձեզի շատ սիրում ա, դաժան ապորը խիստ մի դատեք, ընդհանրապես մի դատեք, եմ ոնց ասեմ, մի դատեք, որ չդատվի, ապրես, հրոմ, մեռնում ես։ Չեմ ընդհանուր։ Դե լավ, հալալներ ջան, ես գնացի, էտա մի հատ են քյաչմաչոն զղկումիկին մի երկու բառ ունեմ ասել, էլի, հազացնեմ էր։ Հաջողություն։ Հաջողություն ցավիկը տանեմ, մեռնում են ջանջիգարին։ Իմացի, որ դաժան ապերը միշտ մեջքիդ կայնած ա ու բոլոր լավերի մեջքին։ Ու նորից ասեմ, էլի, ավելի լավ ա տղեն մի քիչ ասենց ելնի, կամ ստե, ասենց ելնի։ Էլի, հալալներ ջան։ Հաջողություն։ Լավ ա, մեռնում ձեր ջանի։ Հանդիպելու ենք անպայման, հա։ Արա, քյաչմաչոն, գալիս եմ, արա, սպասի։